Բարի լույս, բարեկամներ, միակ օրն է, որտեղ կարելի առաջ ընկնել կանանցից, ընդհանրապես միակ օրն է, որտեղ կարելի մի քիչ ավել շատ ախոսել, որտեղ այսօր նրանց մեծ արման, օրացույցային տարբերակով միամսյակի սկզբի, այն ամենի մասին, ինչը որ մենք տղաները սպահել ենք դեռ 11 ամիս շարունակ, եկավ եւ հասավ տեղ, ինչի համար ուզում եմ առաջ ընկնել շնորհավորել քույրերին, մայրերին, տատիկներին եւ հորաքույրերին, հորաքույրերին, կանանց, աղջիկներին։ Հա, այտենց մեծ իհարկե շղթայական ռեակցիայով դոմինո էֆեկտով բոլորին շնորհավորենք եւ նաեւ քանի որ մեր տաղավարում վաղ առավոտից արդեն քանի տարի շարունակ լայն ժպտում է եւ դրական ձեր ուղարկում ձեզ Անի քեզ նույնպես եւ նաեւ առիթից օգտվելով միանում են նաեւ շնորհավորանքներին մեր հովանավորները մասնավորապես ավանգարդ ծաղկի սրահը որը որ վաղ առավոտից բաթ էս խնդրեմ անձնում եք ես էլ միանում եմ բոլոր շնորհավորանքներին եւ շնորհակալություն ավանգարդին շատ օ իմ սիրելի ծաղիկներն են ես դերին գույնը շատ եմ սիրում շնորհակալ եմ ավանգարդ ծաղկի ամեն ինչ ինչ մինչ այսօր չենք ասել լավ բաներ է էլի պիտի ասենք մեր սիրելիներին իհարկե տղամարդիկ են ավելի ակտիվ էս այս առումով շնորհակալենք մեր առաջին հերթին մայրիկներին սիրելի կանանց բոլոր կանանց առհասարակ որովհետև բարի խոսքը բարի ժպիտ անգամ եթե չեք ճանաչում կնոջը բայց դրսում տեսնում եք ասեք ձեր տոնը շնորհավոր հաստատ զգացված է լինելու այնպես որ տոնական տրամադրություն մենք էլ այս այո եթերը նվիրելու ենք բնականաբար կանանց այնպես որ ժպտալու առիթներ մեր եթերում եւս կլինեն այո այսօր հրաշալի կանայք են լինելու իսկ դրա դա նշանակում է որ ես կարող եմ ընթացքում կակազեմ եւ դա շատ նորմալ է որովհետեւ շրջապատված ունես գեղեցիկ կանանցով սա էլի ինձ համար հրաշալի առավոտվա սկիզբ է իսկ եկեք հասկանանք որ կանանց միամսյակի մեկնարկով նաեւ շնորհավորում է եղանակը որովհետեւ եղանակը մի տեսակ բարենպաստ գտնվեց վաղ առավոտից բոլորիս համար հատկապես կանանց որովհետեւ նրանց սանրվածքը մեղմ ասած թե կայուն է եւ տեղին է եւ թե ինչ եղանակային կանխատեսում կա գնանք եւ իրար հետ բացահայտենք Այսօր վերջապես կարող ենք ասել, որ գարնանային եղանակ է ու կարծես քամի չկա, ինչը շատ հաճելի է։ Դե արտաքին տպավորությունը կարևոր որ գարունը սրտում լինի, ներսում լինի եւ դա կարծում եմ շատ շատերի մոտ տարին 12 ամիս է։ Դժվար է չհամաձայնել, մարտի 8-ը իհարկե կանանց միջազգային օրն է, օր երբ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները ավանդության համաձայն տղամարդկանց կողմից տանում են հատուկ ուշադրություն ծաղիկներ, նվերներ, սրտիկներ, համբույրներ եւ այլն։ Հարկ է նշել, որ կանանց օրը տոնվել է այլ նշանակությամբ։ Մարտի 8-ը տոնվել է ոչ թե մեր սիրելի կանանց, այլ հեղափոխական կանանց փառաբանելու համար։ Այդ օրը այն կանանց տոններ, ովքեր ձգտում են տղամարդկանց հետ հավասարը հավասարի իրավունքներ ունենալ եւ ժամանակի ընթացքում տոնի քաղաքական
masă moratsvele, iev mnatsele miayn andrajeshtutyunë garnanë patvel kananc irents gheghetskutyamb, khnghshutyamb iev ansahman sirelu unakutyan hamar. Aisor mer taghavarum gheghetsik u kayatsats kananc pakas hastat chi linelu. Enpes vor antsnenk arach iev dimovrenk mer aisorva arachin gheghetsik hyurin. Tonakan ais aravot hyurenkalel enk Hayastani Hanrapetutyan vastakavor artist Teresanuhi Gohar Igitsyanin barevdes. Barevdes barelus, shat hrashali tesk unek Igitsyan iev օգտվելով առիթից, այո, այսօր նաև տոնառատ եւ ցաղկաշատ է լինելու մեր տաղավարը, շնորհիվ իհարկե ավանգարդ ցաղկի սրահին։ Ես խնդրեմ փոխանցել, շնորհակալ եմ։ Սա ձեզ, որպեսզի ժպիտները միշտ լինեն ձեր դեմքին, վառ գույների պես, այնպես ինչպես որ կա, այնպես որ շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար, անիջան շնորհավորում եմ նաև քո տոնը։ Այո, թեպետ կանայք կարծես թե այսօր այնքան շատ են լսում այս շնորհավորանքը, այնքան հաճելի է, որ կարծես կանայք իրար չեն շնորհավորում, բայց ճիշտ եք, միշտ հաճելի է բարի բառ հաճելի բառը լսել։ Հատիկ Եգիցյան, ես Անի հետ խոսել եմ եւ նա այսպես անկեղծորեն խոստովանել է, հիմա ես կբարձրաձայնեմ նա դրանից կամաչի, որ նա սպասում է մարտի 8-ին ամեն տարի, որ գալիս է։ Իսկ դուք սպասում եք մարտի 8-ին ինչ տոնը, սովորական օրերը կամ չգիտեմ, տեսակ ուրիշ նշանակություն ունի ձեզ համար։ Դե ճիշտ է, որ ասեմ, բոլորս էլ սպասում ենք ընդհանրապես տոներին, որովհետև մեր առօրյայից մի քիչ տարբերվում է, իսկ այս տարի այս մարտի 8-ից շատ ավելի սպասելիքներ շատ են, որովհետև վերջապես ես այս տարի հանգստանում եմ, այդ օրը չեմ աշխատում։ Դրա համար ես համաձայնեցի սիրով ձեր հյուրը լինել, որովհետև ես միշտ տոներին մարտի 8, ապրիլի 7 միշտ աշխատում ենք մենք։ Միշտ ներկայացում ենք։ Այո, միշտ։ Այս տարի երիտասարդներն են խաղում եւ ես կարող եմ իմ ամբողջ օրը վայելել։ Այս տարի նաեւ կոլեկտիվն է որոշել ձեզ համար տոն անել եւ հանգստյան օր վերջապես Վերջապես երկար տարիներ անց ես այսօր հանգստանում եմ։ Իսկ ո՞նց է անցնում ձեզ համար այսօրը, ինչ եք անում, առավոտյան արթնանում եք պարզ ինչ-որ ընտանեկան կենցաղային ինչ-որ հարցեր, իսկ հետո ինչ, ինչ-որտեղ գնում եք նշելու, թե տանն եք ինչ-որ կերպ կազմակերպում, գուցե աղջիկներով եք առանձին հավաքվում, գուցե տղաներն են, ո՞րն է ձեզ համար ամենալավ ձևը։ Ճիշտ է, որ ասեմ, ես անձամբ պիտի շնորհավորեմ առաջինը մայրիկիս, մի շարք շնորհավորանքներ ունեմ, ճիշտ ասեմ, կանայք իրար չեն շնորհավորում, բայց ես շնորհավորում եմ, հատկապես տարեց կանանց, բայց հետո ամուսնուս հետ միշտ անպայման գնում ենք միտեղ կամ ճաշելու կամ ընթրելու, այդպես։ Լինում է երբեմն, որ կանանցով էլ ենք նշում, որովհետև մեկ ամսյակ է, գիտեք, մինչև ապրիլի 7-ը, այնպես որ օրերը շատ են բաշխելու համար, տարբեր կերպ անցկացնելու համար։ Արվեստի ոլորտի ներկայացուցիչների համար, հատկապես թատրոնի եւ թատրոնական հանրության, նրանց մոտ ընկալումները բացարձակապես այլ են, քիչ ավելի բարձր, քիչ ավելի ֆիլտրված, քամված, եւ ամեն անգամ, երբ մարտի 8-ը գալիս, միշտ եւ կանայք եւ տղամարդիկ միշտ երջանկություն են մաղթում եւ ժպիտներ։ Այս ամբողջ ընթացքում կանացի երջանկություն, հենց այս արտահայտությունը։ Եվ իսկապես, կանացի երջանկություն, կա որևէ թեորեմ, կա որևէ բանաձև։ Ինչ է կանացի երջանկությունը ձեզ համար։ Ասեմ, շատ կարևոր հարց է, որովհետև երևի շատերը դրա իմաստը չեն էլ հասկանում, ասենք մարդիկ կան, որ մտածում են, դե աշխատանքն ունեմ, ընտանիքն ունեմ, երեխաներն ունեմ, բայց կանացի երջանկությունը դա այն երջանկությունը, օրինակ շատ կանայք իրենց կյանքում երևի նեն մեծ սիրո զգացումը չեն ապրել։ Իմ կարծիքով ըստիս կանացի երջանկությունը հենց դա է, որ դու քո կյանքի ամենամեծ սիրուն ես հանդիպում եւ դա փոխադարձ է, երկուսն էլ իրար սիրում եք, դա կանացի երջանկությունն է։ Այս մարտով կարող ենք ասել, որ դուք երջանիկ եք ձեզ համարում։ Միանշանակ։ Տարոս է ձեզ ինչպես ասում, սիրելի կանայք։ Այո, Տարոս իհարկե կարելի ասել, բայց շատ շատերը կարող են եւ մեղմ ասած չհամաձայնել ձեզ հետ իքին ինչի՞ն, եւ ասեմ, որ իմ կյանքի ամենամեծ սերը կինոն է, երաժշտությունը, թատրոնը եւ նաեւ ամբողջապես մղովկանայք։ Ամբողջապես տրվում է դրան, այլ կերպ ասած, ընտրությունը կարիերայի եւ ընտանիքի նժարը ավելի շատ թեքվում է դեպի կարիերան։ Ինձ մոտ էլ է դեպի կարիերան։ Ինձ մոտ էպես է եղել, ես ամուսնացել եմ 36 տարեկանում, այնպես որ եթե ես ասում եմ այդ մասին, ես ունեցել եմ հաջողություններ աշխատանքի բնագավառում, ունեցել եմ լավ դերեր, մի խոսքով ամեն ինչում կայացած եմ եղել, բայց ես երջանիկ չեմ եղել։ Դուք բավական կայացած էիք, սա իսկապես այդպես է, եւ որպես մարդ, եւ որպես մասնագետ, արդեն երբ որոշեցիք ձեր կյանքը, անձնական կյանքը նաեւ կառուցել, բայց եկեք ընդունենք, որ բավական բարդ իրավիճակ է սա, հատկապես այն ժամանակ, երբ կինը կայացած է, գիտի կյանքից ինչ է ուզում եւ արդեն հասել է շատ բաների, թե ինչ էր ուզում կյանքում,
Մի քիչ դժվար է որևէ մեկին ընդունել քո կյանք, ինչ որ մեկի հետ բնական է բնավորության, այստեղ հարցեր կան, սուրանկյուններ կան, որ պիտի սկսեն խարտվել կամաց-կամաց. Ոնց եք դուք այս փուլը անցել, թե այդ որ հանդիպում ես այդ միակին, խարտելու բան չի լինում։ Շատ հետաքրքիր ճիշտ հարց տվեցիք, որովհետև ընդհանրապես, երբ որ կայանում ես ու քո ամբողջ նպատակը միայն կարիերան է, դու դերեր, դու ժամանակ չես ունենում անձնականի մասին մտածել և չես հանդիպում են միակին, դու մտածում ես, որ ես այսպես էլ երջանիկ եմ, բայց երբ որ հանդիպում ես, ուզես չուզես, որպես կին, դու պիտի սկսես աշխատել ինքդ քո վրա, նամանավանդ իմ պարագայում, որովհետև ես միշտ ձգտում էի շատ խելացի, ասենք, կայացած… Մի տեսակ պայքար կար ձեր մեջ միշտ, այո, այնպիսի տղամարդ, որին ես, ոնց ասեմ, երկրպագ եմ նույնիսկ, որից սովորելու շատ բան ունենամ, այդ իմ առջև դրված է եղել միշտ այդ հարցերը, որ կլինի արդյոք այն մեկը, որին ես ենթարկվեմ վերջապես, որովհետև ես իմ տեսակով այդքան ենթարկվող կանանցից չեմ եղել։ Ի պաշտոնը ենթարկվում եք իհարկե։ Ի պաշտոնը ուրիշ է մի քիչ։ Ի պաշտոնը դե մեր ընտրած մասնագիտությունը զարմանալիորեն ես միշտ էլ վերջերս գալիս եմ այն մտքին, որ ես ոնց եմ ընտրել այս մասնագիտությունը, որ ես ստիպված եմ մինչև կյանքիս վերջ ինչ-որ բաներ կատարել ռեժիսորների, օպերատորների, մի խոսքով ասեմ, որ ես սա պիտի անեմ, բարդ, շատ բարդ բան է, բայց ամուսնության հարցում ես գտնում եմ, որ եթե ուզում ես, որ իսկապես, որ հանդիպում ես այն մարդուն, ով որ իսկապես քոնն է, դու կամա թե ակամա ենթարկվում ես, կանոններն ես ընդունում, դու քեզ փոխում ես, դու ուզում ես ավելի կանացի լինել։ Այս դու ուզում ես ավելի կանացի լինել արտահայտությունը, ոնց որ սարը ջուր լինի իմ գլխին, որովհետև ես չեմ հասկանում ինչ է սա, չէ, որ մենք ծնվում ենք այնպիսին, ինչպիսին կանք, ինչ որ բաներ պարզ է ընթացքում, ի վերջո ամիոբա չենք հաշտկում, ենք մեր վրա աշխատում ենք եւ այլն, բայց այս կանացի լինելը ինչ որ ներքին մի բան է, չէ, ոնց կարող ես քո վրա աշխատել, որ դառնաս կանացի հնարավորը։ Երբ որ իսկապես քո կողքին հայտնվում է շատ խելացի տղամարդ և ուժեղ տղամարդ, իսկ ուժը դա բռունցքի և խոսքի ուժի մասին չէ խոսքը, երբ որ նա կարողանում է քեզ ճիշտ վերաբերվել, քեզ ընկալել այնպիսին, ինչպիսին դու կաս, դու կամա թե ակամա, երբ որ սիրում ես դիմացինին, դու էլ ուզում ես հաճելի լինել իր համար, դրա համար ինքդ քո վրա սկսում ես աշխատել։ Ես էլ եմ ասում, մեզ շատ խանգարում է, հատկապես են կանանց, ովքեր կայացած են, ովքեր ունեն աշխատանք, բան, իրոք մենք շատ արտահայտություն կա ընդունված վերջերս տղամարդ կին, ես ինքսին վրա էլ եմ դա երբեմն զգացել ու դա ինձ դուր չի եկել։ Ես ինձ հիմա շատ ավելի եմ հավանում, քան այն ժամանակ, անկեղծ ասեմ։ Դրամարկին ասելիս իհարկե հիմա կոնկրետ նշանակություն կա դրա, բայց մեր հաղորդումը դրա մասին չէ իհարկե, այո, բնականաբար։ Այդ նոր հենց դուք նշեցիք, որ ինչպես կարող է ինչ-որ մեկ ինձ ասի և ես անեմ, այսինքն ձեր անհնազանդ բնույթը եկավ ճակերտը վրա ասած սաստելու, ասա։ Ուզում եի ասել, որ իրականում մանկուց սկսած ես շատ դժվար է եղել որևէ բան ասել, կարելի է կամ չի կարելի, չէ՞, որքանով որ ես հիշում, եթե անգամ դուք դա չուզեիք, ինչ որ մեկը արգելել, ակամա սկսելու էիք անել, որովհետև ինչ որ հակառակվելու բան կա, որը որ շատ հետաքրքիր է, իսկապես կարծում եմ, որ հատկապես արվեստում աշխատող բեմական մարդիկ պիտի այս բանը ունենան, չէ՞, մի տեսակ, առանց դրա դու ձուլվում ես, դառնում ես, դե կորցնում ես տեսակը, պիտի չկորցնես, դե դրա համար եմ ասում, եթե հանդիպում ես այն տղամարդուն, որը չի կոտրում քո մեջ քո անհատականությունը, ինքը չի ուզում իշխել, ինքնահաստատվել քո անհատականությունը կոտրելու վրա, դու կամաց դրա համար խելոք շատ, ռուսերեն մուդրի բառը շատ, այդպիսի մարդ պիտի հանդիպում։ Իմաստուն, իմ ամուսինը երբեք ինձ ոչինչ չի արգելում, բայց ես ամեն ինչ անում եմ իր ուզածով։ Բա այդտեղ դիվանագիտությունը ինչպեսին է։ Այդ դրա մասին է խոսքը։ Գալով մասնագիտական բառապաշարին, իմ ռեպլիկը դեռ հլը օդի մեջ է։ Այո, ասեք, ասում են եւ անում են, ասում են շատ հաճախ, որ կինը սիրում է ականջներով։ Սա, չգիտեմ, կարծրատիպ է, կլիշե է, թե ոչ, չգիտեմ, բայց նաեւ մի արտահայտություն կա, որ ասում է, ինչ ասում է, կինը դրա հակառակը արա։ Ես ականջներով չեմ սիրում։
եւ հակառակը ես միայն մարդու արարքներն եմ ավելի գնահատում բարեր բարեր շատ կարող ես լսել շատ վերաբերմունքներ ծաղիկներ նվերներ չգիտեմ բայց ինձ համար շատ կարեւոր է մարդու խոսքը եթե ինքը խոսքը ասել է եւ դա իր արարքներով արարքներից է մարդու սերը քո հանդեպ ուշադրությունը թե չէ բարեր ով ինչքան ուզի կարող ասել աճուտը ինձ չեն համոզի այդպես դե քինը գիտեն դու կրկին եկաք նաեւ էլի բացառելու այն թեզը որ կանայք պիտի լինեն այսպիսին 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 ես իմ համար եմ ասում ես հիմա այսպես մեղմ ասած չմոռանանք ինչի համար ենք հավաքվել եւ դուք դրա բար ներկայացուցիչն եք խնդրում եմ ասել կա մի որևէ բանաձև ըստ որի կարելի է բնորոշել կնոջը ըստ ձեզ կա նման բան կնոջը բնորոշելու բանաձև հաստատ չկա շնորհակալություն պատասխանելու այսպեսի բան բոլոր տղամարդիկ դեսափարում են ես դա ուզում ձեզ հետ լսել այո ինքը շատ անկանխատ է սելի երևույթ է կնոջը ընդհանրապես նա կարելի ասել այսպեսի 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 տղամարդ կնոջ համար այդ բարերը գոյություն չունեն ինչու դիկինի գիտան ինչպես է դա ստացվում ինչու մենք կարողանում ենք կարծրատիպ վել որևէ շրջանակի մեջ տեղավորվել բայց կնոջ երբ ուզում ես դնել շրջանակի մեջ այսինքն ստարս նայումը վրա հիմա մի հարց տամ համեցեք այն ինչ որ կինը կարող է օրվա ընթացքում անել աշխատանքից սկսած վերջացրած տան գործերով երեխա եւ այլն տղամարդը կարող է այդքան ու միաժամանակ մտածել դրանից հետո ինչ պիտի անի տղամարդը կարող է ընդամենը մի բան անել հագնվել գնալ աշխատանքի ամենաշատը աշխատանքից հետո իսկ կնոջ ուղեղը աներևակայալի արագ է աշխատում այդպես էլ նրա էմոցիաներն են ես շատ համաձայն եմ ձեզ հետ որովհետև այսօր մարտի 8-ն է դրա համար ես ամբողջությամբ համաձայն քանի որ կնոջ ուղեղը արագ է աշխատում ես ֆիքսել եմ որ գովազդի ժամանակն է առաջարկում եմ կոմերցիոն դատարանից միջել եթե հետո վերադառնանք շարունակենք զրույցը Օրը արդեն տոնական է, իսկ օրը կրկնակի տոն է դարձնում իհարկե ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցման աչքի ընկնող ավանգարդ ծաղկի սրահը, որ բացի իր թարմ եւ բազմազան տեսականուց առաջարկում է ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներ ու միջերկրյա ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, այնպես էլ վիդեո եւ ֆոտո ծառայություններ։ Ավանգարդ ծաղկի սրահը ունի երկու հասցե, մեկը գտնվում է քաղաքի կենտրոնում, Սարյան 1 հասցեում, մյուսը նորաբաց է Նոր Նորքի երկրորդ զանգված գայի 12 կոտորակ 10 հասցեին։ Հեռախոսահամարներն են 044-ով 779 եւ 778։ Մեր հաղորդման գործընկերն է նաեւ Energy Fitness ակումբը, որը մատուցում է կոմպլեքս ծառայություններ երկու ընդարձակ մարզասրահ, որոնցից մեկը ընդհանուր է, մյուսը հատուկ առանձնացված է կանանց ու աղջիկների համար։ Նորագույն մարզասարքերով հագեցած ահում ձեզ հետ կաշխատեն բացառապես որակավորված եւ հոգատար մարզիչներ, ինչպես նաեւ կարող եք օգտվել խմբային մարզումների, աղի սենյակի, շոկեբաղնիկի սրճարանի եւ սպորտ բարի եւ այլ ծառայություններից։ Ձեր արդյունքը Energy մարզասրահում երաշխավորված է։ Հասցենը Պարույր Սևակ 51 կոտորակ 2։ Շնորհակալություն այտենք Organicus Multibrand-ային խանութին, որ եւս մեր հովանավորն է խանութ սրահում ներկայացված են 2000-ից ավել օրգանական եւ բնական խնամքի կոսմետիկ միջոցներ նախատեսված դեմքի, մարմնի եւ մազերի համար։ Սրահներում ներկայացված է նաեւ էքսկլյուզիվ տեսականի, որն ունի օրգանական կոսմետիկայի միջազգային հավաստագիր։ Կանանց տոների հետ կապված խանութներում գործում են զեղչեր, այնպես որ շտապեք։ Իսկ շտապեք Դալմա Մոլ 2-րդ հարկ, Երևան Մոլ առաջին հարկ, հեռախոսահամարներն են 095-ով եւ 055-ով 625302, որ տեսնում եք ձեր էկրաններին եւ Facebook-ում, Instagram-ում գտեք դրանց Organic Armenia. Շնորհակալություն։ Ուզենք շարժվենք առաջ։ Շարունակում ենք, այո, մեր զրույցը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասանուհի Գոհար Իգիցյանի հետ։ Տիկին Իգիցյան, ընդունված արտահայտություն կա, յուրաքանչյուր հաջողված տղամարդու մեջ կին ուժեղ կին է կանգնած, արդյոք սա այսպես է թե չէ ու հակառակը աշխատում է թե չէ։ Միանշանակ տղամարդն էլ իր աշխատանքային գործունեության մեջ չի կարող հասնել հաջողությունների, եթե նրա թիկունքում կանգնած չլինի խելացի, համբերատար, զգայուն, սիրող, ուշտվող կին։ Իսկ կարող ենք նաև հակառակը ասել, որ եթե կինը նույնպես հաջողակ է կարիերայում, օրինակ այս դեպքում մեծ հաջողություններ ունի, ինքնաբավ է եւ այլ եւ այլ, նշանակում է, որ ամուսինը տղամարդը կամ ամուսին չդրենք անունը, գուցե ուղակի տղամարդը կողակիցը եւս այսպես բավական իմաստուն, սիրող եւ այլ եւ այլ եւ այլ ամեն ինչ նշեցիք։ Դե այդ ամենը փոխադարձ է։ Երկու ստեք եւ էլի հասկացա։ Գիտեք ինչ եյ ուզում հասկանալ, մեկը մյուսին լրացնող է, թե երկուսն էլ կարող են ունենալ նույնքան հաջողություններ կարիերայում եւ ընտանիքում եւ այլն, թե մեկը միշտ մի քիչ զիջում է, որ մյուսը ավելի փայլուն է։ Մեկը մի քիչ պիտի զիջի, որովհետեւ եթե ասենք
երկուսը հավասարաչափ միայն զբաղվեն իրենց աշխատանքով, ընտանիքը ինչ-որ չափով կտուժի, այդ դեպքում մի փոքր զիջողը կինն է։ Եթե կինը հասցնում է և ընտանիքին, և աշխատանքին միաժամանակ նույն էներգիան տալ ու հասցնել ամեն ինչ, որ խնդիր չծակի իր ընտանիքում, խնդիր չի։ Բայց ես կարծում եմ, որ մի փոքր տուժում է այդ հարցում կինը, որովհետև ամեն դեպքում կինը մնում է կին, կինը պիտի գա տուն, պիտի ճաշ պատրաստի եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց թե ինչ է դրա դիմաց ստանում, իհարկե սա հեքիաթային է ու հրաշալի, դուք ձեր օրինակով այո ապացուցում եք, որ կինը կարող է լինել հաջողակ եւ բեմում իր սիրելի աշխատանքում եւ ընտանիքում, այնպես որ շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ, շնորհակալ ենք, որ այս տոնական օրը մեզ հետ որոշեցիք սկսել։ Եվ ընտիր սկսել եք օրը եւ առիթից օգտվելով մենք էլ ենք շնորհավորում, ինչպես որ դուք ամենաառաջինը ձեր մայրիկին եք շնորհավորում, մենք էլ միանանք բոլոր բարեմաղթանքներին, ժպիտներին եւս, եւ շնորհակալություն հայտնենք ձեզ, իհարկե նոր հանդիպման ակնկալիքով, ինչպես ասում եք։ Միանշանակ, սիրով, շնորհակալ եմ։ Հիշեցնենք, որ մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասանուհի Գոհարը Իգիթյան։ Իսկ մենք անցնում ենք առաջ, սիրելի հեռուստադիտող, Հայաստանում կանանց օրը տոնվում է երկու անգամ, ինչպես հիշում եք։ Իհարկե մի ամբողջ ամիս տոնում ենք, բայց երկու անգամ կոնկրետ ենք տոնում՝ ամսի 8-ին եւ ամսի 7-ին։ Այո, առաջինը մարտի 8-ին եւ ապրիլի 7-ին, մարտի 8-ն է, որը միջազգային է, կանանց միջազգային օր է համարվում, երկրորդը ապրիլի 7-ը մայրության գեղեցկության տոն մեզ համար կոնկրետ։ Որը որ Սուրբ Մարիամ Աստվածածնի աբետման տոնն է։ Հատկապես այսօր են հայտ ղամարտիկ իրենց սիրելի կանանց ասում ամենաջերմ խոսքերը, խոսքը մարտի 8-ի մասին է, բացառություն չեն շանթում աշխատող հայտնի տղամարդիկ, այնպես որ խոսքը հիմա փոխանցենք նրանց։ Ողջույն սիրելի կանայք, տատիկներ, մայրիկներ, քույրիկներ, օրակույրեր եւ մորակույրեր, ծերիներ, մի խոսքով իգական սերի ներկայացուցիչներ, ցանկանում ենք ձեզ շնորհավորել մարտի 8-ի կապակցությամբ եւ ցանկանալ սեր, առողջություն, հաջողություն, բարություն, երջանկություն։ Մի խոսքով շնորհավորում ենք ձեզ մարտի 8-ի կապակցությամբ եւ ցանկանում անսահման սեր։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, մի տեսակ յուրահատուկ խորհուրդ ունի մարտիության այս լուսավոր օրը։ Դուք որպես կյանքի ու երջանկության անսպառ աղբյուր ամբողջացնում եք գառնան գալուսն ու ավելի ջերմացնում, ավելի լիացնում ամենանցնող օր։ Կամ եթե այլ կերպ ասեմ, դուք համահունչ ու ներդաշնակ եք գառնալը։ Գառունն էլ ձեզ։ Լավագույն օրերը չենք ապրում, բայց ունենք լավագույն կանանց ու աղջիկներին, ովքեր մեզ հետ կողք կողքի, գիտության թե կրթության, մշակույթի թե ռազմի դաշտում ձգտում են լավագույնը դարձնել այդ օրերը։ Ամենևին էլ կարիք չկա ձեզ վեր բարձրացնելու ու վերարժևորելու, դուք միշտ եք վերևում։ Ավելին չենք ուզում, դուք պարզապես հարստացրեք մեզ ձեր ժպիտով ու քնքշությամբ, որ մենք էլ միշտ վերևում ունենք։ Շնորհավոր մարդիկ։ Դեն սիրելի կանայք եւ աղջիկներ, շնորհավորում եմ սրտանց բոլորիդ այս գարնանային գեղեցիկ տոնի արթիվ։ Ձեզ ուժ, կորով, երան, կանացի երջանկություն, ու խոսքով աշխարհում ինչքան լավ բան կա, բոլորը ձեզ։ Աղջիկներ, ողջույն բոլորիդ։ Շնորհավորում եմ ձեզ, բայց մի քիչ կամաց եմ շնորհավորում, որտեվ ձեզնից մի քանի մետր այն կողմ եմ։ Շատ գաղտնի շնորհավորում եմ ձեր միամսյակը, ուրախ եմ շատ, որ ձեզ ճանաչեցի, դուք ճանաչածս ամենա գեղեցիկ կանայք եւ աղջիկներն եք։ Սիրելի աղջիկներ եւ կանայք, սրտան շնորհավորում եմ բոլորիդ մարտի 8-ի կապակցությամբ, ցանկանում եմ, որպեսզի միշտ լինեք գնահատված, սիրված, մեզնից անբակաս, միշտ եղեք նաև, քանի որ մեր կյանք առանձ ձեզ տխուրա։ Սիրելի կանայք ու աղջիկներ, շնորհավորում եմ ձեզ միամսյակի կապակցությամբ, ցանկանալով, որ ձեր ամեն օրը նախորդից լինի ավելի կատարյալ ու արևոտ։ Միշտ ժպտացեք, որովհետև ձեր ժպիտը ձեր շրջապատող մարդկանց այլ ավելի է գեղեցկացնում։ Շնորհակալություն, սիրելի տղամարդիկ, այո, այսօր որքան էլ լսենք դրական խոսքեր, մի եւ նույնը հաճույքով դրանք ընդունում ենք ու ասում ենք էլի, էլի, էլի։ Հենց դրանումն է բանը, իսկ որ մենք չենք վարանում անընդհատ ասելու, շնորհավորելու, իսկ մենք շարժվենք առաջ եւ եւս մի շնորհավորանք հիմա պիտի հնչեցնենք, բայց թե ում, հիմա կասենք, որովհետեւ դժվար է պատկերացնել, բայց Նիդերլանդներում ամենահայտնի անշարժ գույքի հոլդինգներից մեկի հիմնադիրը հայ է, ավելին ասեմ, հայուհի, լուրջ բիզնես հաջողություններ, հաջողություններին զուգահեռ հրաշալի մայր է,
հրաշալի տանտիկին և կարողանում է համատեղել գրեթե անհնարինը։ Այո, գրեթե անհամատեղելին, իսկ թե ինչպես է նա դա անում, մենք կհասկանանք շատ կարճատև երաժշտական դադարից հետո, որովհետև լավ բաներին մի քիչ պետք է պատրաստվել։ Եվ ինտրիգը այստեղ կա, այո։ Վերադարձանք կրկին, էլի տրամադրություն էր Մարտիության, բնականաբար, եթե ուզեմ հիշեցնել, որ մենք խոսում էինք կայացած կանանցից, գեղեցիկ կանանցից, կանայք, որոնցով, որ պիտի վարակվեք շատերը, իսկ հենց հիմա մի ընտիր անձնավորություն դրա վառ ապացույցն է, որտեղ նշեցինք, որ Նիդերլանդներում ամենամեծ և ամենաճանաչված հոլդինգի հիմնադիրը Լիլիթը, այստեղ է Լիլիթ Հոմ Հոլդինգի հիմնադիր Լիլիթ Պողոսյանը, մեր տաղավարում բարեկամներ, ուզում եմ մի անգամից շնորհավորել և ուղարկել ձեզ ավանգարդ ծաղկի սրահից ծաղիկները, եթե դժվար չի։ Շնորհավորում ենք ձեզ, բազում ճպիտեր մարդում։ Հմայիչ, գեղեցիկ ծաղիկներ։ Այո։ Շնորհակալություն։ Ես խնդրում եմ ասել, մենք այս ընթացքում խոսում ենք ձեզ, ներկայացնում ենք, որ դուք եւ կայացած բիզնես ումն եք, ինչպես ասում են, եւ հրաշալի մայրիկ, եւ տանտիկին, եւ կարևորը բիզնեսմեն։ Ոնց է ստացվում, որ կարողանում եք այս երեք անհամատեղելի երևույթները համատեղել։ Դե խնդրում եմ բանաձևը ասեք, այսօր այդ գաղտնիքների բացահայտման օրն է, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, ես այդ հարցը շատ անգամ եմ ստացել և պատասխանել, կրկին նորից կպատասխանեմ, կարծում եմ, եթե ցանկություն կա և ձգտում կա և սիրում ես այն, ինչ որ ունես, ընտանիք, աշխատանք, բնականաբար կարողանում ես ինքդ կառավարել քո ժամանակը, ռեսուրսները եւ կարծում եմ դա ինձ մոտ ստացվել է։ Մի խոսքով գլխավորը սերն է, սիրեկային ինչ անում եք եւ ամեն ինչ կստացվի եւ լավ։ Կարող եք ասել, որ դա է բանաձևը, որ երբ սերը շատ է։ Ամենամեծը դա, այո, մեծ բանաձևը սերն է, որ հղումը դրան։ Բայց միջայլոց այս ամենի մեջ դուք շատ կանացի եք, շատ հմայիչ։ Եթե դրա գաղտնիքն էլ կա, խնդրեմ, որ եթերում չասեն։ Հետո մեզ կասեք, իհարկե, հետո ինձ կասեք, մեկին չասեք, միայն ինձ կասեք։ Իսկապես Նիդերլանդներում ձեր հոլդինգը անշարժ գույքի գործակալության ոլորտում բավական լուրջ դեր ու ազդեցություն ունի։ Նախ եկեք փորձենք հասկանալ, ոնց դուք հայտնվեցիք այնտեղ, ինչու այս ճանապարհը ընտրեցիք, որտեղից է, երբ վանից այն սկսել ձեզ գրավել։ Անշարժ գույքի գործակալության մասին է խոսքը այս աշխարհը։ Անի ջան, անցել անգամ էլ ասացի, նշեցի, ես վաղուց եմ ապրում Հոլանդիայում և դա լրիվ պատահական ստացվեց, ուղղակի չգիտեմ, սիրում եմ չնմանվել ոչ մեկին և աշխատանքի առումով էլ փորձեցի հասկանամ, ինչ կարող եմ անել, որ չնմանվեմ և լինեմ յունիկ։ Ու այդ գաղափարները ինձ առաջնորդեց, որ ես գտնեմ իմ այսօրվա աշխատանք։ Անում եք այն, ինչ անում էիք այն ժամանակ։ Խնդրում ասել, օտար երկրներում ապրող հայերը միշտ բախվում են կամ ուզողների, կամ չուզողների, հիմնականում չուզողների, որովհետև եթե ինչ-որ մեկը կայանում է այնտեղ, սկսում են նախանձել, ու սա իհարկե չեմ ուզում ասել ցեղ շպրտել հայկական բնավորության վրա, բայց նման բան կա։ Կա նման բան Նիդերլանդերում եղել է և ովքեր էին այն կարևոր հիմնակարեր, ովքեր միշտ ձեր կողքին էին, միշտ խորհուրդներ էին ձեզ տալիս, միշտ ձեզ ոգևորում էին, չգիտեմ, առաջնորդում էին նույնիսկ, եղել է նման դեպքեր։ Ես, եթե ի նկատի ունեք հայերին, ոչ, ոք չի եղել իմ կողքին, ես ինքս իմ ընտանիքի հետ միասին, ես ինքս եմ ինձ ուշ տվել ու այդ առաջ գնացել, իսկ չուզել կամ ուզելը բնականաբար դա միշտ կա, բայց օտարության մեջ ճիշտ ասած չեմ նկատել կոնկրետ։ Չէ, առանձնարկ, իսկ ովքեր են եղել ձեր կողքին, որ կարողանակ մեծ հոլդինգ ձևավորել։ Ես ինքս իմ հետ, իմ աշխատասիրությամբ, իմ ձգտումներով, այո, եւ իհարկե ընտանիքս, որ ինձ օգնել է, ուժատվել։ Իսկ եթե փորձենք մի քիչ ավելի լայն այս թեման բացել, ինչ է պետք առհասարակ օտար երկրում, երբ ենթադրում եմ ծանոթները, ընկերները այդքան շատ չեն, որքան որ հայրենիքում, նախ ինչ-որ բան սկսելու ու հետո այդտեղ հաջողվելու համար։ Ինչ է պետք։ Ինչ է պետք։ Դե ես այն ժամանակ, երբ որ սկսեցի, ես այդքան շատ մարդկանց հետ չէի շփվում, քանի որ նոր էի Հոլանդիայում, եւ ինձ թվում է այդ միանակությունը ինձ օգնեց, որ ես ինքս իմ ուժերով հասնեմ։ Երևի թե ինձ թվում է, եթե կողքս շատ մարդ լիներ, շատ օգնող լիներ,
հնարավոր է չունենային հաջողությունը, որ հիմա ունեմ։ Իսկ կարող է իրենք ձեզ խճճեին ընթացքում։ Քանի որ ինչքան շատ են իդեաներ, ինչքան շատ են մարդկանց կարծիքներ, այնքան դու խճճվում ես։ Իսկ ին պարագայում ես ընդհանրապես չէի ստանում ոչ մեկից կարծիք ու չէի սպասում այդ կարծիքին։ Ինքս որոշում էի ու անում էի եւ կարծում դա շատ կարեւոր է, որ մարդը ինքն է որոշում իր ապագան։ Սա ամենակարևորն է, որովհետև եթե դու հաղթում ես քեզ ներսում, ապա առաջ եկած բոլոր խնդիրները հաղթահարելի են։ Բայց այնուամենայնիվ, այն success story-ն, որ ունեք դուք, որ հայուհին Նիդերլանդներում գնացել, կայացել է, այն էլ ամենամեծ հոլդինգներից մեկն է հիմնել այնտեղ, ով կամ ինչն է ոգևորել այն ժամանակ, որովհետև նոր եք գնացել, ինչ-որ ինձ կհիասթափվեիք, բայց ենթադրենք ինչ-որ մեկի օրինակը տեսնելու, ինչ-որ երևույթ տեսնելու ոգևորվել եք դրանից։ Ինչն է եղել։ Ես կասեի հակառակը։ Ես որոնտեղ էի, հայր ընդհանրապես չէին զբաղվում չոր բիզնեսներով։ Հիմա այո, բայց այն ժամանակ ինձ համար շատ ամոթ բաներ էր, երբ որ տեսնում եմ հայրը չեն զբաղվում բիզնեսով, ավելի շատ գերադասում էին տանը նստեն, ստանան օգնություն, ու դա ինձ շատ ահավոր նյարդայնացրեց ու այնպես հայի պատիվը բարձրացնելու համար, հայի հնարավորությունները բարձրացնելու համար ես դուք արեցիք այդ քայլը, որից հետո իմիջանոց այդ շղթայական ռեակցիան ստացվեց, եղավ ինչ-որ կան էլի մարդիկ, ովքեր ուզում են հիմնել, ինչ-որ։ Իմ ես երևի թե միակը մնացի, որը որ երազում էի։ Ցավոք իհարկե։ Եվ դե բնականաբար ուրիշ բնակավարում մեր հայրը բավականին զարգացել են, բայց շատ-շատերը ինձանից մոտիվացիա ստացել են։ Ես նաև շատ խորհուրդներ եմ տվել մարդկանց, ինչով զբաղվեն, և կանայքել տղամարդիկ, նույնիսկ տղամարդիկ հենց ասում են, որ լիլ քեզ նայելով մենք մոտիվացիա ենք ստանում ու դա ինձ շատ-շատ գոհացնում է։ Հիմա մեր վերում դա կոչվում է մենթորություն անել, չէ՞, մաստեր կլասեր անել։ Որպեսզի չհեռանանք այս թեմային, գուցե ձեզ էլ հետաքրքրի ինչ-որ դասընթացներ անցկացնեք, վարեք կամ ես արդեն առաջարկներ Հայաստանում ստացել եմ մաստեր կլաս դասընթացներ անելու համար, որովհետև ամեն իմ գործարք անելուց այդտեղ ես թերություններ գտնում եմ ու երբ որ սկսում եմ մասնագիտական խորհուրդներ տալ, խնդրում են կարող ենք ձեզ մոտ գալ մաստեր կլաս ընդունելու։ Դա իմ պլանների մեջ կա։ Դեռ մտածում եք, թե ու հետ համագործակցել, բայց ես քանակ ունենամ, որ ես կարողանամ ստեղ լինեմ ու փորձել ձեր կարողanak փոխանցել, ահա, հրաշալի։ Երբ որ Հայաստանում ասում են business woman կամ գործարարքին, մի տեսակ են վերաբերվում դրան։ Ինչը երևի թե ավելի ընդունված է, նորմալ է դրսում, հատկապես Նիդերլանդներում։ Կա, զգում եք արդյոք այդ տարբերությունը, կին գործարար այնտեղ եւ կին գործարար այստեղ Հայաստանում։ Կա մի որևէ տարբերություն կամ նմանություն, թե իմիջիալից ինչը օգնում է, թե խանգարում է լավ գործարար լինելուն։ Կա ինչ-որ տարբերություն կին գործարար այդտեղ։ Տարբերություն բնականաբար այն ժամանակ, հիմա չեմ կարող ասել, հիմա ինձ թվում ավելի շատ կին գործարարներ կան, բայց այն ժամանակ տարբերությունը մեծ էր, մանավանդ հայերի մեջ դու շատ տարբերվում էիր ու կոնկրետ Եվրոպայում էլի տեղ են տալիս տղամարդկանց ավելի շատ, քան կանանց, բայց եթե դու գործով, բիզնեսով զբաղվում ես ու ապացուցում ես, որ դու հաջողվում ես քո ձգտումով, քո գիտելիքներով, իրենք հպարտանում են, ցանկություն են հայտնում քո հետ քեզ հետ գործարքի մեջ մտնել, բիզնես անել, եւ ես այդ նկատել եմ օտար երկրացիների, իմ հաճախորդների 90% օտար երկրացիներ են։ Իսկ կանայք են տղամարդիկ, Լիլի։ Ավելի շատ տղամարդիկ։ Տեսակ, բա։ Դե քանի որ իմ բնակավարը ինքը կապված է ներդրումային բիզնեսի, հա, եւ դրանք հիմնականում առնում տղամարդիկ։ Կանայք, ես առանձին ունեմ իհարկե կանայք, բայց կանայք հիմնականում չինացիներն են։ Այո, ավելի շատ չինացիներն են, իսկ մեծապես տղամարդիկ են, որ որ տարբեր ազգերի ներկայացուցիչներ են այս դեպքում։ Մենք առաջարկում ենք կարճատև կոմերցիոն դաթարով ընդմիջենք եթերը, եթե դուք վերադառնաք։ Որովհետև ինչ-որ հետաքրքրեց, թե ինչ ներդրումային ծրագիր կա, առաջարկ ինչով է զբաղվում հոլդինգը, եկեք իմանանք գովազդից հետո, այո, հասկանանք։ Մ
Martiutian, Tonakan, եւ գեղեցիկ եթերը շարունակվում են Գեղեցիկների հետ։ Դե թող ասեմ, ամբողջ ասեցիր։ Մեր տաղավարումը Lilith Home Holding-ի հիմնադիր Լիլի Պողոսյանը, ու մենք զրուցում ենք Մարտիութից եւ ոչ միայն, որովհետեւ Մարտիութը նաեւ լավ առիթ է, որպեսզի հանրահռչակենք կանանց իրավունքները, կանանց հաջողությունները եւ կանանց առհասարակ։ Եկեք հիմա հասկանանք, չմոռանալով թե որտեղից է իրականում սկիզբ առել Մարտիութը, ինչի մասին է։ Մենք նշեցինք, որ սկզբից տոնը հեղափոխական կանանց մասին էր, հետո քաղաքական տարը դուրս եկավ եւ մնացին միայն կանայք։ Հեղափոխությունը ասելիս իհարկե մենք պիտի հասկանանք նաեւ տղամարդկանց հեղափոխելը։ Եվ Լիլի, շփվելով եւ նիդերլանդական մշակույթի հետ կանանց մասին է խոսքը, եւ նաեւ հայկական մենտալիտետի եւ մշակույթի հետ, որքանով են պաշտպանված կամ որքանով է համարցակ, որքանով է իրատեսական եւ առհասարակ հեռանկարները կանանց, ինչպիսին է տարբերությունը Նիդերլանդների եւ Հայաստանի։ Դե բնականաբար Եվրոպայում ոչ միայն կանայք, կենդանիները նույնիսկ պաշտպանված են։ Այդ դա հիմա որ ասեցի, կանին լայն ժպտաց, որքան դա սիրել է։ Բայց Հայաստանը բնականաբար կամաց-կամաց գնում է այդ ուղությամբ, որ կանանց, Հայաստանում կանանց իհարկե շատ-շատ սիրում են, բայց համեմատելի չի Եվրոպայի վերաբերմունքի մասին է այստեղ խոսքը, օրենքով ամրագրված է, այդտեղ իրենք նաև կարող են օրենքի կիրառմամբ կամ օրենքի տարին համապատասխան գործել, իսկ մեզ մոտ ոչ այնքան։ Ես կասեմ, վերջի տարիները այստեղ էլ այդպես։ Ինչ լավ։ Հա, ես զգում եմ դա։ Որովհետև հերմից դիտելը նայելը ուրիշ բան է, այստեղ լինելը ուրիշ բան։ Նայեք, եթե անկեղծ խոսեմ, եկեք անկեղծ խոսենք այսօր, օրը այդպեսին է։ Անկեղծ խոսեմ, Հայաստանում, եթե դու բարեկեցիկ ես, բարեկեցիկ արտաքին խնամված ես, քո մոտ ամեն ինչ օքեյ է, այսինքն կանաչ լույս է։ Եվրոպայում դա չկա, այնտեղ չեն հաշվի առնում, որ դու բարեկեցիկ ես, գեղեցիկ ես, բայց նաև պետք է համապատասխանի քո գիտելիքները, փորձը։ Իսկ Հայաստանում, եթե գեղեցիկ կին ամտում ինչ-որտեղ մի հարցի շուրջ, իրենք առաջինը որպես կին են տեսնում ու օքեյ տալիս են։ Դա ես անկեղծանում եմ, դա այդպես է, եւ ինձ թվում է միայն ոչ Հայաստանում, մեր ամբողջ Կովկասում դա, Կովկասյան երկրներում այդ կա։ Իսկ եթե կողքից նայենք իրավիճակին, կարծում եք, որ լավ արտաքինը գեղեցիկ լինելը բավարար է հաջողության հասնելու համար, թե կրթությունը անդադար ինքնակրթությամբ զբաղվելը խիստ կարևոր է։ Եթե նորից անկեղծանանք, շատ կարևոր է։ Որ մեկը արտաքինը, թե կրթությունը։ Նայեք, ընդհանրապես, երբ որ մարդու հետ առաջի հանդիպումը, դա քո տպավորությունն է, առաջինը քեզ նայում է որպես մարդ։ Ինչքանով ես դու տպավորիչ, ինչքանով ես հաճելի, մարդը սկսում է ինքը ենթագիտակցաբար ժամանակ ծախսել քո հետ շարունակել զրույցը։ Զրույցի ընթացքում հասկանում ես քո գիտելիքները ներում ա, արդեն սկսում ա շարունակականը, բայց իհարկե առաջինը միանշանակ ես կասեմ, եթե ինչ որ մեկը կարող է ինձ հետ չհամաձայնվել, ես կասեմ, որ ինքը կեղծավոր է, որովհետև ես ինքս պարզ մարդ եմ եւ ասում եմ, այո, արտաքինը շատ օգնում է, ես իմ փորձից եմ ասում, ես այտենց տարիներ շարունակ նկատել եմ, եթե ես մի հարցի շուրջ մտնում եմ, առաջինը տեսքը ընդունում են, նոր հետո շարունակում են քեզ, եթե դու գիտեք, բայց կարծեմ ինձ թվում է բոլորին է դա հայտնի, ուղղակի Լիլի, ոչ միայն դուք եք այդ կարծիքին, այլև հին հույներն էլ են այդ կարծիքին, որ եթե մարդը գեղեցիկ է, նա նաև խելացի է, հին Հունաստանում այդպես են շարժվում։ Բայց հենց դա է կարևոր ձեր դեպքում, նաև շարունակությունն է կարևոր, երբեմն մարդիկ են սկզբնական հատվածը ինչ-որ որ ասացիք առաջին տպավորություն, սա ընդունում են, մնացածը չեն լսում, թե հետո ինչ է պետք, առաջին տպավորությունից հետո երկրորդ, երրորդ, տասներորդ, քսաներորդ տպավորությունն էլ է կարևոր, այսինքն սա այն անդադար զարգացումն ու կրթությունն է, որը դուք նաև ձեր օրինակով ապացուցում եք։ Ես հիշում եմ, որ դուք հարցազրույցներից շատ-շատերում, ու եթե չեմ սխալվում, մեր հանդիպման ժամանակ էլ նախորդիվ ասել եք, որ անկախ նրանից, թե որտեղ է գտնվում հայը, տղամարդ կին էական չի այս դեպքում, որտեղ է աշխատում եւ ինչ հաջողությունների է հասնում, ինքը պիտի ներդրումներ անի, միտքը պիտի Հայաստանում լինի եւ Հայաստանը շենացնելու մասին պիտի մտածի շատ հաճախ։ Սա ինչ որ բան փոխվել է արդյոք ձեր մտքերում այս առումով, եւ ոնց եք դուք սա պատկերացնում հիմա գուցե ձեզ համար։ Երբևիցե չի փոխվել ու չի փոխվելու, քանի որ ես ինքս դա անում եմ, ինձ շատ ժամանակ ասում են ամեն ամիս Հայաստան ես գնում,
ինչ կա այդքան։ Ես ուղղակի զարմանում եմ այդ հարցին, եթե իմ հնարավորությունները ներում է, ես Հայաստան գամ, ես գալիս եմ Հայաստան ու էլի ցույց եմ տալիս մարդկանց օրինակ, որ ձեր երկրում ինչ որ անում եք, այստեղ արեք։ Իհարկե կան խանգարող հանգամանքներ մարդկանց, հա, նորմալ է, որ պատերազմական երկիր է, ինչ որ անելիքներ այդտեղ հնարավոր է չունենաս, ինչ որ ուրիշ երկրում հաջողությունների չհասնես, բայց ես ինքս իմ փորձից այս պահին նաև մասնագիտական եմ ասում, քանի որ ես ինքս ներդրում եմ անշարժ գույքի մեջ եւ նաև այդ խորհուրդներն եմ տալիս մարդկանց, այս պահին Հայաստանը ամենաբարձր ռեյտինգով համարվում է ներդրումների համար երկիր։ Համարանք կառուցապատման ոլորտում։ Եվ կառուցապատման եւ անշարժ գույքի իմաստով, թե, ահա, դա իմ բնակավարն է, ես կարծում եմ այսօրվա պահը, այսօրվա օրով Հայաստանը համարվում է ամենաբարձր ռեյտինգայինը։ Եվ ինքս արդեն անում եմ ներդրումներ, այո։ Եվ եկեք շնորհակալություն այդենք, որտեղ պատե առիթներ այդ ամենի համար, լիլի, որ ամեն ինչ որ ինչքան էլ որ դուք Նիդերլանդներում ապրում եք, թե չէ, մտածում եք Հայաստանի մասին։ Եկեք հասկանանք մարտի 8-ի ինչպես է տոնվում Նիդերլանդներում։ Ինչ է կանում այդ ժամանակ։ Ինչ օր է այսօր։ Որովհետև հայերի համար որտեղ է որ լինեն մարտի 8-ը, առաջի հերթին մայրիկին, տատիկին, քույրիկին, սիրելի գեղեցիկ ձեռի ներկայացուցիչին գոնե թե զանգելու օրն է։ Ինչ են անում մարտի 8-ի Նիդերլանդներում։ Իհարկե դուք իմ այդտեղ չեք, բայց ոչինչ։ Ուրեմն ասեմ, ոչ միայն Նեդերլանդներում, այլ օտար երկրներում, որտեղ շատ եմ եղել, չի նշվում որևիցե մի երկրում այդպես գեղեցիկ, ինչպես Հայաստանում։ Ես եղել եմ վերջի տարիներին մարտի 8-ին, իհարկե ես ստանում եմ շատ ծաղիկներ, նվերներ եւ հաճախորդների կողմից եւ ընտանիքի եւ բարեկամների, բայց այն համուհոտը միայն Հայաստանում է։ Թեպետ համարվում է միջազգային տոն, բայց փաստորեն մենք ավելի լուրջ ենք դրան վերաբերում։ Այնտեղ շատ այդ տենց օրեր իրենք շատ սառն են անցկացնում։ Դրա համար չեմ սիրում։ Դրա համար դուք այսօր այստեղ եք, լավ է, դուք այսօր այստեղ եք։ Եվ ամեն տարի հենց մարտին եք գալիս, որ ուտ լինեք այստեղ։ Ես գեղեցիկ օրը համարում եմ իմ պարտականությունը լինեմ իմ երկրում, նշեմ իմ հարազատների, ինքերների հետ։ Եվ ինձ դա բավականացնում է, որ ես ինձ լավ զգամ։ Իսկ եթե փորձենք, իհարկե վերաբերմունք բոլորը սիրում ենք տոներ, նվերներ եւ այլ, բայց փորձենք մի քիչ կողքից նայել այս հարցին, արդյոք մեզ պետք է, մեզ ասելով կանանց, պետք են հատուկ օրեր, որ մեզ հիշեն, թե կարելի է օրերը կողք դնել եւ պահանջել, որ կլոր տարին մեզ հիշեն, իրեն նվերներ տան։ Շատ սիրուն ու գեղեցիկ ու հարցեր, ես ինքս իմ կարծիքն եմ ուզում հայտնել, եթե ես ամեն օր ծաղիկ ստանամ, իմ համար շատ սովորական կլինի, ինչ որ արտոսովոր բան չի լինի, դա կլինի պարտականություն, բայց հատուկ ծննդյան օրերին, առիթներին, երբ որ դու ուշադրություն ես ստանում, դա իմ համար, չգիտեմ, մի ուրիշ հաճելի պահ է։ Ես չեմ ուզում կներես, անջան, չեմ ուզում ամեն օրդ նմանվի իրար, ամեն օրդ դու պետք է ապրես տարբեր այդ տրամադրությամբ, չես կարող ուղղակի ամեն օր նույն բանը տեսնել, դա արդեն կհասարականա։ Եվ կարծում եմ, լինի խնդրում եմ ասել, ով է այսօր առաջինը ձեզ շնորհավորել, ով է առաջին նվերը ձեզ տվել, փոխանցել եւ ումից եք ամենաշատը սպասում։ Առաջինը վարորդ ծայինս տվել, որովհետև առավոտ շուտ ծաղիկները տեսա տանը, բայց հեռախոսս, որ բացեցի, այնքան շնորհավորանքներ էր եկել օտար երկրներից, տարբեր տեղերից, դեռ չեմ հասցրել մարդ տեսնեմ, որ նվեր ստանամ։ Իսկ ումից եք սպասում, ով է այն մեկը, մի քանիսը, ումից միշտ սպասում եք ու գիտեք, որ լինելու է այս հանդիպումը։ Սպասում եմ այն մարդկանցից, ում շատ սիրում եմ ու չեմ կասկածում, որ չեմ ստանա։ Որ կասած չունեք, որ կստանաք այս դեպքում, այո, անպայման։ Մենք այդպես էլ հասկացանք։ Իսկ կարևոր է, որ այսօրը տղամարդիկ շնորհավորեն եւ նվերներ, ծաղիկներ փոխանցեն, թե կանայք էլ իրար կարող են շնորհավորել, դուք ո՞նց եք սրան վերաբերում։ Իհարկե կանայք էլ։ Ես առավոտյան արդեն WhatsApp գրուպով մորաքույներից հավաքել էի ու շնորհավորում էի։ Երեկոյան մայրիկից հետ նշելու եմ աղջիկներով եք հավաքվելու։ Հա, այնպես որ դա կանանց օրը եւ եթե եկեք չեմ խանգարի, քընտրեի ձեր WhatsApp-ում նաեւ իմ կողմից էլ շնորհավորեմ։ Այո, նրանք ժպիտեր մաղթել եւ իհարկե հպարտանալ, որ իրենք ունեն business woman,
Lili Povosyan անունով, ով Նիդերլանդերում ամենահայտնի հոլդինգի հիմնադիրն է, անշարժ գույքի գործակալության այո ոլորտում։ Եթե գանք հայ-հայուհի ես դեպքում, եթե գանք վերադառնանք հոլդինգի թեմային, զարգացման մասին, հա, խոսելով, արդյոք բացի նրանից, որ մենք ինքներս զարգանում ենք յուրաքանչյուրը smart, հա, նկատի ունեմ այստեղ, սա նաև նպաստում է, որ աշխատանքային գործունեությունը եւս, այսինքն հոլդինգը ես դեպքում եւս զարգանա, փոխի իր արժեք դրված խնդիրները, 5 տարի առաջ օրինակ դուք նայում եք դրան այլ կերպ, հիմա այլ կերպ, վաղը ուրիշ ստրատեգիա կունենաք, այսինքն այս աճը կա եւ գիտեք, իմ բնակավարը, այս իմ աշխատանքային բնակավարը ինքը անթադ զարգացում պահանջում է, բայց բնականաբար տարի օրենքներ են փոխվում, կոնկրետ Հոլանդիայում այս տարի մի քիչ օրենքները փոխվել են, ոչ հաճելի, ոչ իօքուտ ձեզ, իօքուտ, հա, մեր աշխատանքին, հուսամ ին վրա դա չի այդքան անդրադառնա, քանի որ ես 5 տարի առաջ արդեն կանխատեսել էի այս եւ ինձ արդեն պատրաստել էի դրան։ Այ տեսեք ինչ է նշանակում կանացի հերադիտակություն։ Սա ի ուզում ասել, որ հերատեսություն իրականում, սա ի ուզում ասել, որ նաև եթե երկինն է բիզնեսում, նա նաև կարող է մի քանի քայլ առաջ հաշվարկել, այնպես որ եւս ձեր օրինակով ապացուցում եք, որ այո, դակներես անջան, բայց իրոք կանայք ավելի շատ հերատես են, քան տղամարդիկ, կներեք տղամարդիկ, բայց սա փաստ է։ Դրա համար սիրով ակնոց եմ կրում իմ հերատեսությունը։ Ու ոչ միայն։ Եվ ոչ միայն, այո։ Ոչ միայն դա։ Շնորհակալություն ձեզ հրաշալի օրենք մաղթում, լայն ժպիտներ, լավ տրամադրություն, որը դուք էլ մեզ կարողացաք փոխանցել։ Եվ ուզում ենք հիշեցնել, որ մեր հյուրն է Lilith Home Holding-ի հիմնադիր Լիլի Պողոսյանը, ով ապացուցում է, որ իգական սերի ներկայացուցիչ լինելը, հմայիչ լինելը, հաջողակ մայրիկ եւ ամենը լինելը չի հանգարում հաջողակ բիզնես ումեն լինելուն։ Միանշանակ։ Շնորհակալություն ձեզ, լավ որ WhatsApp-ի իմ առաջարկ ուժի մեջ չեն, այնպես թե։ Մենք գնում ենք կարճատև գովազդի, որից հետո վերադառնանք, էլի խոսենք գեղեցիկից, էլի խոսենք մարտի 8-ից։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ, կրկին վերադարձանք եւ կրկին արական սերի ներկայացուցիչն են խոսում, որտեւ օրը դրա մասին է։ Ես սիրով լռում եմ, աշխատիր դույն փոխարեն։ Բարեկամներ, բոլոր ժամանակներում ազգերից շատերի մոտ կինը համարվել է կյանքի եւ երջանկության խորհրդանիշ, եւ գրեթե բոլոր ազգային օրացույցներում կա կանանց նվիրված օր։ Իսպանիայում կանանց օրը տոնվում է փետրվարի 5-ին եւ համարվում մայրական օր։ Աշխարհի կանացի սկզբի տոնակատարության հետաքրքիր ձևերի գոյություն ունեն ինդուիստական երկրներում շատ տարբեր։ Այստեղ առաջին պլանում ոչ թե կոնկրետ կնոջ կերպարն է, այլ նախամոր աստվածածված կերպարը, որը ևս հետաքրքիր է։ Հարավային եւ հյուսիսային Հնդկաստանի ժողովուրդները երկրպագում են երջանկության, գեղեցկության եւ ընտանեկան ջերմության աստվածներին։ Ճապոնիայում եւ Չինաստանում կանացի սկիզբը ընդունված է նույնացնել գիշերվա եւ լուսնի էներգիայի ինի հետ։ Բայց դա չի նշանակում, որ արվելան տղամարդկանց կարծիքով կանայք արժանի չեն տոների։ Ճապոնուհիները օրինակ ունեն միանգամից 2 տոն, իսկ մենք շարունակում ենք զրուցել գեղեցիկ կանանց հետ։ Մեր տեղավորումը դերասանուհի Արաքսիա Մելիքյանը, մեր լավ ընկերը, միշտ ջտադե, միշտ դերական, եւ առաջին հարցը՝ ուր է Անդոն։ Բարև ձեզ։ Դու բան ունի՞ս։ Մի լոպե, թուլտվություն չվերցնեմ, ամուսնացած կին է, որ կարողանա մի հատ ծաղիկներ նվիրել։ Ես դերասանուհի եմ, դա մշտապես կարելի է։ Այո, ավանգարդ ծաղկի սրահից սիրով։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ, ավանգարդին էլ։ Շնորհակալություն։ Եվ իսկապես իրականում անձնական հարց է, բայց միևնույն է, մենք սովոր ենք ձեզ մի հարցազրույցներում տեսնել ձեր ամուսնու հետ, որքանով է հեշտ առանց իրեն գնալ հարցազրույցի։ Էն էլ մարտի 8-ին։ Միշտ չէ, պարզապես այդ որոնք որ իր հետ են եղել ավելի դիտելիություն են ունեցել, բայց չէ, այնպես չի, որ մենք միշտ իրար հետ ենք, կյանքում միշտ իրար հետ ենք, բայց ոչ եթերներում։ Հա, բայց այնպես չի, որ հիմա եթե նա չկա, դիտելիությունը պիտի պակաս լինի։ Դե, ես ասում եմ։ Ու հետ այստեղից կսենք, կյանքում միշտ իրար հետ ենք, բայց ոչ հարցազրույցներում։ Այս կյանքում միշտ միասին լինելը եւ աշխատավայրում եւ ընտանիքում հեշտ է, դժվար է, հնարավոր է, որտե սովոր ենք, չի ասել, որ նույն մասնագիտությունը երբուն են դժվար է, նույն տեղում են աշխատում դժվար է։ Այդ հարցին ձեր են շատ հասկանալի պատճառով։ Ուրեմն, եւ դժվար է, եւ հեշտ։
Դժվար է զուտ, որ ինչ-որ կետից սկսում եք արդեն հոգնեցնել իրար նույն թեմաների մեջ անընդհատ լինելով, բայց դրա համար կարելի է ուղղակի որոշակի կանոններ մշակել, ասենք մենք տանը թատրոնից չենք խոսում։ Դուք ասենք պայմանավորվել եք։ Որովհետև այնքան ենք մենք վիճել, հետո հասկացանք, արի չխոսենք։ Ես ունեմ իմ կարծիքը, դու ունես քո կարծիքը, իհարկե։ Այսինքն ես երբեք չեմ մասնակցում իր փորձերին, չեմ սիրում, ներվայնանում եմ, որովհետև ես պիտի ասեմ, ախր ես մասը կարելի է ասենք, իսկ ինքը առանձին դերասանը, որը սենց աշխարհը տեսնում, գոհացնում է ռեժիսորին, ուրեմն խնդրում եմ հարգելի Կիմբերյանդ փակի։ Բայց ես մեկ-մեկ կանչում եմ, երբ որ մոլորվում եմ, այլևս ինձ գտնում եմ, որ կարող է ինչ-որ տեղ սխալվում եմ, ասում եմ արի, որովհետև շատ արդարամիտ է ինքը, համենայն դեպս իմ խաղացածի նկատմամբ, եւ երբ գիտեմ, որ վատ լույսով չի ուզի, որ ներկայանամ, ուստի ես վերջին հաշվով վստահում եմ իրեն։ Այս հատված առանձին կտրելու ենք եւ առանձին օգնենք իհարկե Անդրանիկին։ Արաքսիա, ձեր տանը բալանսավորված են, երկու տղա եւ երկու աղջիկ, տղաներին անդրադառնում։ Մենք Շունիկ էլ ունենք աղջիկ։ Այնպես որ բալազը մի քիչ այո, հաստատ։ Դե Շունիկին ոնց սարքեց մարդածրեց, դե իմը սիրում եմ։ Դե Անին այդպես է, դու դեմ լավ ճանաչ չտա։ Հասցրել են քո տղամարդիկ ինչ որ բան անել, առավոտից, չգիտեմ, գիշերվանից, ինչ են անել։ Ոնց է սկսվել, այո։ Նախ համբույրներով, բարեկամ ջան, արդեն տղայի ձայնը փոխվել, ասում վայ աստվեր ջան, ես անդադար զարմանում եմ այս տղամարդու ձայնը, որ ով կա մեր տանը։ Ես տղեն էս հենց արդեն ուրիշ տղա։ Դե ամուսինս էլ արդեն փոքրիկ ծնցաղիկով, բայց ես գիտեմ, որ արջևում դեռ սպասվում են անակնկալներ։ Իսկ դուք որպես կին սպասում եք այսօրվան, սպասում եք անակնկալների, թե ասում եք էլի եկավ ես մարտի 8-ին։ Անկեղծ չի կարելի այսօրվա օրով որևէ ինչ-որ նեգատիվ ինչ-որ բան ուղարկել, բայց այնուամենայնիվ ես ունեմ իմ կարծիքը, որ կնոջը կարելի ամեն օր նվեր տալ, ամեն օր երկրպագել, սիրել, ի վերջո հենց կինը դրա համար է, դա իր կենարար եւ շարժիչ էներգիան է։ Բայց այսինքն ամբողջ տարին կարելի է ոչինչ չանել, բերել մի հատ այսպես բուկետը շորտել առաջի ծնում տոնը չնորհավոր, այդ ինձ համար ինչ որ վայրենական, ինչ որ նախամարդու բան կա, եւ ի վերջո ինչ որ շատ առանձնացնելն էլ ճիշտ չի, էլի հա շատ լավ է որ կա, շատ լավ, կարևորը կարևորը դա, կա երևի որոշակի կանանց համար, ովքեր անտեսված են, վերջապես այս օրը կունենան առիթ իրենց, որ նկատեն նաև, բայց կարծում եմ, այ հենց այդ պիտի չլինի, երբ որ անընդհատ սիրված եւ գնահատված լինեն, այս տոնը իրան կկորցնի իր նշանակությունը։ Իսկ եթե այս այսպես ֆանատիկորեն են վերաբերվում, ուրեմն այստեղ հասարակության մեջ մտածելու բան կա, այսինքն այնքան անտեսված ու վատ են, որ մենակ այս օրն են նկատում։ Իսկ կա այդ ամենի լուծումը, ինչ է առաջարկում Արաքսյան, որպեսզի անեն ինչ։ Կնամեծար լինեք, հարգելի տղամարդիկ, ընդհանրապես դասյարակված լինեք այդպես, կնամեծար, ոչ թե կնամոլ, դրանք տարբեր բաներ են։ Իսկ երևի թե ճիշտ կրեն ասել, տղամարդիկ լինեն, ոչ թե լինեք։ Ահա դից նայելով ասած դրա համար մի քիչ դե հիմա կներես դու ես ողորմ քեզ պետք չի չի եթե ամեն դեպքում քանի որ տոնի մասին շարունակենք խոսել ինքը իրականում այն պատմություն ուներ հա ուրիշ տեղից եկավ հիմա դարձավ ինքը ծաղիկների սիրելու եւ համբույրների օր եթե տոնը վերադարձներ իր սկզբնական պատճառը հա որտեղից եկավ չէ որ մենք հիմա այլ ենք ասում հավասարություն ֆեմինիզմ եւ այլ եւ այլ մյուս բոլոր օրերի այսօր ֆեմինիզմը հավասարության մասին է առանձին մի քիչ ուրիշ բան է հա արդեն բայց այսօր մի քիչ տենց ինչ որ նշանում ենք ու ծաղիկներին ավելի ռոմանտիկ աչքերով ենք նայում։ Եթե վերադառնար այն իմաստը, որ կարի սկզբանը, ավելի շատ կսիրեիք մարտի 8-ը։ Կանանց աշխատավոր կանանց մասին է եղել այս տոնը։ Աշխատավոր կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքներ, որ կանանք ունենան հավասար։ Դե ժամանակին ստրկատ իրական ինչ-որ բաներ եղել են, փառք Աստծո, որ մենք այդ ժամանակներում չենք, այսինքն կանայք երևի աշխատել են, չեն գնահատվել կամ չգիտեմ, գուցե այդ ժամանակ դա ակտուալ է եղել։ Աշխատավար ձերներ ցածր եւ ուշ ժամանակ։ Բայց հիմա եկեք հաստատ կարող եմ ասել, որ այդպես չի, ես կարող եմ ասել, որ շատ կանայք ավելի շատ են մաստակում։ Այո, քաղաքական մեջ էլ շատ կան, չգիտեմ, կանցլերներ, նախագահներ։ Դե հենց դեմ ասում, ինքը վաղուց արդեն սկսում է քիչ-քիչ կորցնել իր հենց այն ինչ որ եղել է սկզբանը։ Թե քաղաքական իմաստով է ինքը կորցրել ինչի համար որ է, հիմա նաև դուք արժը ձգում եք իրեն որպես օր, որ պիտի լինի կանանց մասին եւ կանանց համար։ Դա լինի ամեն օր թող լինի, ինձ համար ամեն օր մարտի 8-ը։ Այսինքն եթե իմ ամուսինին շատ լավ է վերաբերվում, եթե ես այսօր ի դեպ ասեմ, ես սիրում եմ հենց այն նվերները, որոնք ոչ տոնական են, այսինքն եւ ծննդյան հետ կապված եւ որ այդ կողքի օրերը որ նենց եմ ես թրթռում սիրտս ասում մերսի ես ինչ լավնա ես դա ավելի շատ եմ գնահատում որ ինչ որ x օր ես ուղակի արժևորվել եմ քան հենց այն որ մեկը գիտես որ ստանալու ես այդտեղ բայց այստեղ համաձայն չեք որ գոնե օրացույցի այն տարբերակով պիտի հասցե ունենա
tonă, canați masin, cărchin verhișelă. Ce gândi, mete, canați iravuncnere, cam etc. Ին կամ տղամարդ էական չի, մարդ արարածը պետք է սովորի, ընդհանրապես երջանիկ լինել։ Ինձ երբ որ ասում են, որն է կոմիսիան, ասում եմ, ես կյանքում ես, ինչքան որ ես ծնվել եմ, ապրել եւ մահանալու ընթացքում, որը շատ կարճ է իրականում, պետք է երջանիկ լինել եւ հնարավորինս երջանկացնել կողքիններին։ Իմ միսիան է դա, երջանիկ լինել, ոչ թե տանջվել, որպես ես ինչ ունենաս։ Ես այդպես բան չկա։ Փոքը գոհանալ այն ինչով ունես, փոքր է, թե մեծ է, թե ինչ է, ինչ որ ունես, այ այդքանը գնահատի եւ գոհացի եւ քեզ կտրվի հաստատ ավելին, դա արդեն չ ինչ են ասում, ապացուցված փաստ է, հենց այդպես էլ աշխատում է։ Իսկ քնի ջունը, ես ջունեմ, այն ինչ շուբանը, ես ջունեմ, ինչ մեքենա ունի, ես ջունեմ, այդ վերջ է, դա վերջանում է։ Կարող ենք ասել, որ մանրուկներում է երջանկությունը այս դեպքում։ Այո, այն բաժակը, որ դու գնացիր խանութում, տեսար ասի, «Էս ինչ կա, սիրուն կլինի իմ տանը»։ Ոնց գնացիր, ոնց բերեցիր, կամ քո ամուսինը գնաց բերեց, ու ոնց է ինքը քո տան մեջ ջերմացնում, այդտեղ է կայանում երջանկությունը։ Այն այն մի հատ հայացք կա, որ ամուսինը ցենց հոնքը բարձրացրած տեսա, որ շորը սազում է, բայց այական չի ասես, թե չէ, այդտեղ է երջանկությունը։ Այն որ երեխից ցենց քեզ գրկում է, «Մամա, կարոտել եմ քեզ կամ այն շունիկը կամ»։ Այդտեղ ամբողջ է երջանկությունը։ Դեռ անձնական կյանքին վերաբերող բաներ եք ասում, իսկ հնարավոր է, որ մարդը անձնականում կին կամ ամուսին այս դեպքում, ինչպես հասկացանք, չենք տարանջատում, հա, չունի, հա, անձնական կյանք չի կառուցել եւ բեմական այս դեպքում նաեւ կարիերա ունի ու երջանիկ է, թե պիտի լինի եւ ես եւ օրի կողմից եմ եղել միշտ, երբ որ թատերական ինստիտուտ էին թվում, ինչ որ sense կարծրատիպ կար, որ ընտանիք չես կարող կազմել, ուրեմն հաջող ընտանիք չես ունենա, եթե ձգտում ես կարիերային, կամ եւ հակառակը, կամ էր անընդհատ այդ կամ, ես միշտ ասում եմ, ոչ, ես իմ փոքր կամ չգիտեմ ինչ չզարգացած այդ աշխարհում ուղեղով, ասում եի, եւ նա կլինի, եւ նա ամեն ինչ իմ ձեռքերում է։ Հետաքրքիր է ասել, որ այն ամեն ինչը, որ ասում է Արաքսյան, նաեւ մտածում էր ամուսինը Անդրանիկը, որտեւ նրանք նույն կուրսից էին եւ ով կիմանալ որտեղից որտեղ, որ նրանք եւ այնպես կհամադրեն, որ այսօր կարելի է եւ լավ օրինակ վերցնել, թե որպես դերասանական զույգի ընտանիքի, թե որպես իհարկե ընտանիք։ Գուցե կարիերայում լինում են ինչ որ դերեր, ինչ որ հանգամանքներ, որտեղ դուժում են։ Ասում ես, այս ես, եթե ընտանիք ասածը չլիներ, կամ երկարաժամկետ ինչ-որ նախագիծ արտասահման, այդ բոլորը լինում է, գալիս է, որպես գայթակղություն ասեմ, թե որպես առաջարկի վերջը, ընտրության հարց է, ես ընտրել եմ լինել ոսկե միջինը, պարտադիր չի սենց գմփացնելով գնալ ու այնտեղ ընտանիքն ու երեխաները տուժեն, և հակառակ, այսինքն նստեի տանը, ասեի, չէ, երեք հատ նախաճաշի տեսակը ուտելիքի թող շատ լիներ, փորձից թող ուշանամ, ուրեմն թող չգնամ, չէ, էդ էլ չի լինի, պետք է գտնել այդ լավ ոսկե միջին, ինչպես ասում։ Լավ մանևրում ես, մի քիչ էստեղ ես հոգնում, հետո մի քիչ այնտեղ ես հոգնում, մի քիչ էստեղ ես երջանկում։ Տեսեք, հիմա դուք սենց պատմում եք, լավ է հնչում, բայց ես մի տեսակ նեղվում եմ, արդյոք սա դժվար չի անդադար բալանս փնտրել, բա որտեղ է բավարարվածությունը, որտեղ է, որ հանգիստ թողնես, ասես, մի քիչ դու բալանս փնտրես, ժամանակ պետք է սովորեցնել ընտանիքի անդամներին, որ ես իմ ժամերն եմ, մի քիչ ինձ մի խանգարեք, սովորեն, ասում են, մաման եթե դրեց նահուշնիկներով սկսեց գործանել, նշանակում է նա արդեն հանգստանալու եւ այդ ինձ էլ չեն ասում, այդ քանի բան ունեմ ասելու։ Բալանսը փնտրելուց ավելի շատ չեք հոգնում եւ ավելի քաոս չի դառնում։ Քաղաքից դուրս գնա, մենք ունենք որոշակի դեղահաբեր հանգստանալու, կոնկրետ մեր ընտանիքի մասին ասեմ, այդ մի քանի ժամով փոքվել Երևանից դուրս, ինչ որ տեղ, ինչ որ մի փոքրիկ է թիթեռնիկը գնաց, կամ փոքր բաներ են, կարող են ցանկացած մարդն անել եւ ընդհանրապես ֆինանսի հետ կապ չունի, այդտեղ հանգստանալ, կամ ես ասենք թույլ եմ տալիս, ինձ ասում, «Օնտ կներես, այսօր ընկերուհիներով ենք»։ Խնդրում, երբևէ քննարկվել է, չէ, գնացինք նույնը ինքը ընկերներով, այսինքն կա որոշակի հանգստի բաներ, կա սեփական տարածքի ազատության անպայման կա եւ փառքաստու, ես մենք դեռ հելևոր չենք խախտել, եղել է այնպես, թեթեվ մի քիչ ես եմ խառնվել, մի քիչ ինքը, հետո էլ սկսում ես ավելի վատ լինել, հետո ասում ես, չէ, ավելի լավ է չխառնվել, եւ երբ մարդը խոստովանում է, որ ինչ-որ մի բանում խառնվել է անում, ապա դա էլ իհարկե շատ կարևոր ինֆորմացիա է, թե ինչ պիտի լինի հետո։ Արաքսյան, ինչ որ դուք ասում եք, հրաշալի է, եւ մեծ ամաստությունը այդ տղամարդկանց
sau sârtiți asfață. Băi, ai nu amenea nici în retorica în harță, vor piti hâncețnem, ore et pisine. Ince uzum chine. Ce ghiti chine? El gâșvume, le zi băi, ce tine o câte în țai. Hâncume, mele, azniv e recargeli ca naic. Zes het. Em vor aspe ghese să zem. Orva meci cani am cam azer dramadruțiune pofumă. Mă rog, te iei cu oriachi. Ca atenți bani, ies scăzbum să ai muzum, hai tot să-ți ce băieți vom să ce muzum? În care o abai tu zumem? În care ai tamen nici harnă, vom vor. În care ești tamar, vor hăsta ghidie sau zum, ar trebui pe sfor. O hai că sirec, miraj, sirec. Vom pe zi duc hasțene ca azi nivlin el hască în alte ince cu zum, hen ai spahin, men ca ce te vă scădite. Aio, vor te cima în ală, mes amena deșvar ca atuția în meci cât să-l. Վերադարձանք սիրելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր գործընկերն է Օրգանիկուս մուլտիբրենդային խանութների ցանցը, խանութ սրահներում ներկայացված են 2000-ից ավել օրգանական ու բնական խնամքի կոսմետիկ միջոցներ նախատեսված դեմքի, մարմնի ու մազերի համար։ Սրահներում ներկայացված է նաև էքսկլյուզիվ տեսականի, որոնք ունեն օրգանական կոսմետիկայի միջազգային հավաստագիր, կանանց տոների հետ կապված խանութներում գործում են զեղչեր, այնպես որ շտապենք սիրելի տղամարդիկս, հասցեներ դալ մամոլ 2-րդ հարկ, Երևան մոլ առաջին հարկ, իսկ հեռախոսահամարներն են 095 և 055 62 53 02 Facebook-ում եւ social media-ում, ինչպես ասում են, Organicus գծիկ Armenia. Իսկ մենք զրուցում ենք այսօր օրը մարտի 8-ին եւ հրաշալի կանանց ենք մենք հյուրընկալում, այստեղ է Արաքսիա Մելիքյանը, դերասան, շարունակում ենք զրուցել նրա հետ։ Մի խոսքով, ինչ պլաններ կան այսօր։ Իմացանք, որ վերաբերմունքը հասկացանք տոնի հետ կապված, իսկ ինչ ոնց են պլանները, ինչ նկանելու այսօր։ Աշխատանքային։ Ոչ ճոնականելու։ Փորձ չի, ներկայացում։ Դերասանուհու մասնագիտությունը համենայն դեպս թատրոնի, ոչ կինոյի, այսինքն կինոյում կարելի է նաև ուրիշ օրգան լինել նկարահանումը։ Մենք պետք է զբաղվենք, որպեսզի այն չաշխատող ուրիշ կանայք գան հանգստանան։ Այսինքն մենք պետք է աշխատենք։ Այսօր ներկայացում ունենք մեծապատիվ մուրացկաններ, ներկայացումից մինչև այդ գնալու եմ ինկերներիցս մեկի ստենդափը նայեմ, սիտքոմ, սասախ խաղել եմ, ստենդափը նայեմ, հետո գնալու եմ ներկայացումը խաղամ, ներկայացումից շատ ուշ, շատ ուշ, մեկ տեսան մնացել է նկարահանման, գնալու եմ նկարահանման, դեխնիկը ամբողջապես աշխատանքային ենք ձեզ համար։ Ծնունդս էլ այդ, իմ կյանքում ես չեմ հիշում օրեր, հիմա ընկերներս հավաքվելու են, զույգերով, ասում են Արաքս, չկա սելի, ասում Ժորժոն, ես ներկայացման եմ։ Միշտ ներկայացում, ուզում եք ինձ տեսնեք, ինձ համար առանձին տոմստեղ։ Կամ եկեք ներկայացում նայելը։ Ի վերջո չմոռանանք, որ մի ամբողջ ամիս է, անգամ նրանց համար, ովքեր կարևորում են հենց այս օրը կամ ապրիլի 7-ը, մի ամբողջ ամիս է եւ հանդիպումներ դեռ հաստատ կլինեն այս ընթացքում։ Այսինքն դուք որևէ կերպ չեք տարանջատում որպես տոնականոր, դուք ընթացիկ ամենօրյա ձեր կյանքով եք ապրում։ Համարյա միշտ։ Հրաշալի է։ Մեր հաղորդման սկզբում այնինչ ասաց Տիկինեգիցյանը հաստատվում է, կանայք շատ տարբեր են, յուրաքանչյուրն ունի իր նախասիրությունը, նախընտրությունները, չենք կարող ասել, որ կանայք այսպիսին են ու վերջ։ Ինչպես տեսնում ենք, բոլորի համար եւ տոներն են տարբեր եւ ցանկություններն են տարբեր։ Եվս մեկ անգամ միևնույնն է, թույլ տվեք ձեզ շնորհավորել ամեն դեպքում։ Սիրով, շնորհավորանքներ, ծաղիկներ, նվերներ, այդ կապ չունի, այս տոննա, վաղնա, մյուսօրնա, խնդրեմ բոլորը մեզ։ Հրաշալի է, ցանկանալ տոնական աշխատանքային տրամադրություն այս դեպքում։ Ասպար էներգիա, դե Արաքսիան ասել ասպար էներգիա նշանակում է ոչինչ չասել, որովհետև նա միշտ էներգիայի մեջ է, միշտ էներգիայի մեջ է, բայց ամեն դեպքում շնորհակալություն դրականի համար, պոզիտիվի համար հայերեն ասած։ Իսկ գերեզգության ու առողջության թեման մենք առաջարկում ենք շարունակել Energy Me հետ, գնանք միասին տեսնելու թե մարզիչները ինչ են պատրաստել մեզ համար այսօր։ Ինչ խորհուրդներ եւ լայֆ հակեր կան, գնանք բացահայտելու իրար հետ։ Առողջ մարմնում առողջ հոգի բանաձևով շարժվում ենք առաջ բարեկամներ, մեծ պահքի շրջան են, նաև դրա մասին չմոռանանք եւ շարժվենք առաջ 1977 թվականին միավորված ազգերի կազմակերպությունը մարտի 8-ը հրճակեց կանանց միջազգային տոն։ Անկախության հրճակումից հետո 1996 թվականին մարտի 8-ը հանվեց Հայաստանի պետական տոնացույցից։ Փոխարենը ապրիլի 7-ը հրճակվեց մայրության եւ գեղեցկության օր, այնուհետեւ 2001 թվականին ընդունվեց տոների եւ հիշատակի օրերի մասին նոր օրենք, որով մարտի 8-ը կրկին վերականգնվեց պետական տոնացույցից։
տոնացույցում։ Մարտի 8-ի մասին տասնյակ անգամներ գրել է մեր գործընկերը, հետաքրքիր հանդիպումներ է ունեցել հետաքրքիր կանանց հետ եւս, իսկ այսօր մենք ենք նրան հյուրընկալել եւ առիթ ունենք նաեւ շնորհավորելու հենց հիմա մեր տաղավարից։ Մեր տաղավարում է Հարևան տաղավարի մեր Հարևան հորիզոնի դրատվականի մեկտաբան Քրիստինե Ալագուլյանը։ Շնորհավորում ենք Մարտի 8-ի կապակցությամբ։ Ես փոխանցեմ, ես էլ ավանդազարդի սիրահիտ իհարկե Սաղիկը։ Շատ շնորհակալ եմ։ Եվ նաեւ իհարկե Organicus Multibrandային խանութ սրահի կողմից եւս անակնկալ հատուկ անակնկալ ինչպես հասկանում եմ շանթվականի շանթի կանանց է այս անակնկալները ուղված, այնպես որ եկեք ձեզ օգնեմ, կարող եմ ձեզ օգնել, շատ այնպես արեցիք, որ ես էլ չկարողանամ խոսել եւ ամբողջությամբ այսպես խառնել, վստահենք որ դուք էլ կարող եք խոսել տեքստներ, որովհետեւ հենց ամենասկզբից ես ասացի, որ մենք շատ գեղեցիկ եւ շատ կայացած իրենց պատմություններով կանանց ենք հյուրընկալելու, այնպես որ հիմա ես կարող եմ կակազել եւ անեն իրականում կասկած չունենք, որ դուք միշտ կարող եք խոսել, որովհետև ամենատարբեր իրավիճակներում ու որպես կանոն համարյա միշտ ուղիղ եթերում եք դուք աշխատել։ Եկեք նախ փորձենք հասկանալ, եղել է արդյոք ձեր կյանքում երբ է եղել վերջին մարտի 8-ը, որ դուք չեք աշխատել։ Եթերում ի՞նչ լավ արդյոք։ Չեմ հիշում իրականում, եթե անգամ այստեղ չեմ եղել, մեկ է տան աշխատում եմ։ Ես հիշում եմ իմ դասախոսին, երբ առաջին դասը սկսում էինք ժուռնալիստիկայի ֆակուլտետում, Գագիկ Հովանիսյանն էր երջանկահիշատակ։ Գագիկ Հովանիսյանը այսպեսի մի բան ասաց, որ ձեզ մոտ այնպիսի աշխատանք է, այսինքն ժուռնալիստի մասնագիտությունն այնպիսին է, որ երբ դուք առավոտյան գաք, այնպես չէ, որ երեկոյան ժամը 6-ին ավարտվելու է, դուք միշտ այդպես եք լինելու եւ 24/7 եմ տեսակ, 24/7, այնպես որ ժուռնալիստի մոտ երբեք աշխատանքը չի ավարտվում, անգամ եթե նա ստուդիայում չէ։ Այո, չի եղել այնպեսի մարտի 8, երբ ես չաշխատեմ։ Կամ գոնե չեք հիշում այնքան վաղուց, երբ վերջին է։ Գոնե այդպեսի բան։ Լինելով ժուռնալիստ, ներողություն, չէ, այս այսօր չնայած իհարկե կանանց օրն է, նրանք պիտի անդել դերերում առաջին լինեն, բայց ոչինչ։ Լինելով ժուռնալիստ, որը որ ավելի շատ ինֆորմացիա ունի, ավելի մեջից կարող է իմանալ ինչ-որ բաներ, նաև ժուռնալիստիկական հետաքննություններ կան, որոնք որ ավելի շատ բացահայտումներ կարող են անել, ըստ ձեզ այն վերաբերմունքը կանանց Հայաստանում փոխվել է թե չէ, մեծարման իմաստով, իրավունքների իմաստով, վերաբերմունքի իմաստով։ Ես կարծում եմ, որ բոլոր ժամանակներում խնդիրներ լինում են, բայց ինչպես են վերաբերվում կանանց եւ նրանց դերին, կարծում եմ, որ ժամանակի ընթացքում փոփոխություն եղել է։ Դրա չափելի ցուցիչներ կան, որքանով են կանայք ներկայացված տարբեր ոլորտներում, իսկ մենք տեսնում ենք, որ ժամանակի ընթացքում կանայք ավելի ու ավելի շատ են ներկայացված լինում տարբեր ոլորտներում քաղաքականությունում։ Այն ոլորտում, որը որ թվում էր թե տղամարդկանց, այո, որը որ թվում էր թե տղամարդկանց են քաղաքականությունում են, ռազմական գործում են, եւ դուք տեսում եք, որ անգամ պատերազմների ժամանակ կանայք իրենց դերն ունեցել են եւ կռվում են այնպես, ինչպես որ վերապահված է, ինչպես կասայիք, տղամարդկանց։ Այնպես որ կանանց դերը գնալով ավելանում է, միայն թե այստեղ հարցն այն է, թե կանայք ինչպես են իրենք արժևորում իրենց դերակատարումը, ինչպես են կարողանում պատրաստ լինել, որովհետեւ եթե դուք հանձնարարում եք մի աշխատանք կամ ընդհանրապես մի աշխատանքի համար պիտի վերցնեն մարդուն, չեն նայում կինը թե տղամարդ հիմնականում, նայում են ինչպիսի ունակություններ ունի, եւ կարեւոր է, որ կանայք, երբ որ հայտ են ներկայացնում ինչ որ տեղ ներկայանալու, կարողանան հավասար հնարավորություններով նաև իրենք ներկայանան, ոչ թե ասեն, օրինակ, ես կին եմ, երևի թե պետք էր ինձ զիջել։ Գիտելիքի հարցում զիջել պետք չէ, որովհետև գիտելիքը եւ ընդհանրապես մասնագիտությունը, պրոֆեսիոնալիզմը նրա համար է, որ դուք լինեք լավագույնը անկախ սեռից։ Իսկ այս հավասար իրավունքներով ներկայանալու հնարավորությունը արդյոք տրվում է կանայց, կանանց չկա արդյոք վերապահում, դե լավ, տղամարդը ավելի վստահելի է կամ ավելի քիչ նյարդային կարող է լինել աշխատանքային պրոցեսում եւ այլն եւ այլն, կարծրատիպերը շատ են, բալիկներ չի ունենա կամ չի շերվի գոնե թե այդ ուղությամբ։ Ես չեմ բացառում, որ տարբեր տեղերում կարող են լինել, բայց ես կարող եմ իմ օրինակով ասել։ Ես 20 տարի է, որ շանթում եմ աշխատում, այսինքն ուղիղ 2 տասնամյակ այստեղ եմ։ Մինչ այդ սովորել եմ համալսարանում, աշխատում եմ նաև համալսարանում, տարբեր տեղերում եմ եղել, երբևէ ես չեմ տեսել, որ ինձ վերաբերվեն այնպես, որ դե լավ, այստեղ երևի թե տղամարդուն վստահենք ֆիքսերով պայմանավորված, այսինքն կոնկրետ իմ դեպքում ես դա չեմ զգացել, կարծում եմ կարող են լինել, ես չեմ բացառում, որ լինեն այնպիսի դեպքեր, երբ ասեն, դե լավ, տղամարդը ավելի վստահենք իրեն, իսկ կինը
մի քիչ ավելի վերապահումը վերաբերվենք, կլինի այդպիսի դեպքեր, բայց ես իմ օրինակը կարող եմ նկատի ունենալ եւ հասկանալ, որ եթե դուք կարողանում եք ներկայանալ այնպես, որ ձեզ պետք է վստահել, դուք կարող եք այդ ունակությունները ունենալ, հատկանիշներն ունենալ եւ ներկայանալ, այս դեպքում այդքան էլ կարևոր չէ կինը թե տղամարդ, բայց ես չէի ուզի կանանց եւ տղամարդկանց հակադրենք, նրանք այո, պիտի ունենան նույն հնարավորությունները, նույն իրավունքները, բայց գործին մոտենալու կերպը տարբեր է, նրանք առանձնահատկություններ ունեն եւ իրենք պետք չէ որ միմյանց հետ մրցակցեն, այլ պիտի իրար հետ ներկայանան իրենց առանձնահատկություններից ելնելով։ Տղամարդիկ եւ կանայք գործին տարբեր կերպ են մոտենում։ Տղամարդիկ սիրում են ավելի շատ նպատակասլաց գնալ։ Ինչո՞ւ որ խոսում եք, թե մենք ինչ ենք սիրում, հիմա մենք եք փոխել, թե դուք ինչ եք սիրում։ Կանայք սիրում են ավելի շատ միջավայրը ստեղծել, հա։ Նպատակասլաց են եւ տղամարդի արդյունքի մասին է կինը process-ի։ Կարելի է նաև այդպես ասել, եւ դրանց ճիշտ համադրությունը եւ հավասարակշռությունն է, որ բերում է լավ արդյունքի։ Կարծում եմ այնտեղ, որտեղ հավասարակշռությունը խախտված է, լավ արդյունքի հասկանալը չէ։ Քրիստինե, 1000 ներողություն անի։ Ժուրնալիստիկայի ֆակուլտետում գերակշիռ մեծամասնությունը աղջիկներ են, եւ ոչ միայն ժուրնալիստիկայի ֆակուլտետում։ Այ մենք խոսում ենք հիմա վստահությունից, նաեւ կան մասնագիտություններ, որ կանայք են եկել արդեն տղամարդկանց հետ։ Այստեղ նոնսենս չկա, չէ՞ որ այդտեղ տղամարդիկ ավելի քիչ են, եւ սա ավելի շատ ստացվում է ճակերտավոր կանացի մասնագիտություն է, որտեղ կանայք ավելի շատ են։ Թե ինչպես է դա ստացվում։ Երբ ես էի սովորում, կանայք ավելի շատ էին։ Հիմա Հիմա երբ ես դասավանդում եմ, տղամարդիկ ավելի շատացել են։ Սա նշանակում է, որ ամեն դեպքում փոփոխվել է։ Ժամանակը բալանսավորվում է։ Երբ որ ասում ենք կանացի է մասնագիտությունը, ես նորից պիտի ասեմ, որ մասնագիտությունների դեպքում դժվար է ասել կանացի է, թե տղամարդ է, տղամարդկային հատկանիշներ ներդնելու հետ է ավելի շատ կապված։ Բայց այդ փոփոխությունը կա, երևի թե տղամարդիկ, ովքեր հեռացել էին այդ մասնագիտությունից, թերևս նաև մտածել են հետևյալ կերպ, որ ժուրնալիստիկայով շատ գումար չես աշխատի, բայց ժամանակի ընթացքում այդ մտածելակերպը ըստեղությամբ փոփոխվել է եւ հիմա ավելի շատ են, եւ ես դասավանդում եմ արդեն 8-9 տարի եւ այս ընթացքում գնալով շատացել են։ Սա նշանակում է, որ վերադարձել ենք ճիշտ ակունքների եւ հավասարակշռությունը պահպանում ենք։ Բալանսի հավասարակշռությունից առաջարկում ենք խոսել գովազդից հետո, որովհետև գովազդն էլ բալանսավորում է մեր եթերը։ Այո, իսկապես։ Գնանք գովազդի բարեկամ նշանթի եթերում։ Ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցմամբ աչքի ընկնող ավանգարդ ծաղկի սրահն է նաեւ մեր գործընկերը, որ բացի իր թարմ եւ բազմազան տեսականուց առաջարկում է ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներ, մի շարք այլ ծառայություններ, ինչպես միջոցառումների պլանավորումները, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, այնպես էլ ֆոտո եւ վիդեո ծառայությունները։ Ավանգարդ ծաղկի սրահը ունի երկու հասցեում՝ Սարյան 1, իսկ նորաբաց սրահը նոր-նորքի երկրորդ զանգվածում է Գայ Պողոտա 12 կոտորակ 10 հասցեում, հեռախոս 044-779-778։ Մեր գործընկերն է նաև Energy-ն Fitness ակումբը, ակումբը մատուցում է կոմպլեքս ծառայություններ երկու ընդարձակ մարզասրահ, որոնցից մեկը ընդհանուր է, մյուսը հատուկ առանձնացված է միայն կանանց ու աղջիկների համար։ Նորագույն մարզասարքերով հագեցած սրահում ձեզ հետ կաշխատեն բացառապես որակավորված եւ հոգատար մարզիչներ, ինչպես նաև կարող եք օգտվել խմբային մարզումների, աղի սենյակի, շոգեբաղնիկի, սրճարանի եւ սպորտ բարի եւ իհարկե այլ ծառայություններից։ Ձեր արդյունքը Energy մարզասրահում երաշխավորված է։ Հասցնե 151 կոտորակ 2, այնպես որ այցելեք եւ երջանկացեք։ Հայտնենք մեր գործընկերոջ օրգանիկոս մուլտիբրենդային խանութների ցանցին, խանութսրահներում ներկայացված են 2000-ից ավել օրգանական եւ բնական խնամքի կոսմետիկ միջոցներ նախատեսված դեմքի, մարմնի եւ մազերի համար։ Սրահներում ներկայացված է նաեւ էքսկլյուզիվ տեսականի, որն ունի օրգանական կոսմետիկայի միջազգային հավաստագիր, կանանց տոների հետ կապված գործում են զեղչեր, այնպես որ ակտիվ եղեք ու շտապեք։ Հասցեներ Դալմամոլ երկրորդ հարկ եւ Երևան մոլ առաջին հարկի հեռախոս 095-055-62-53-02, իսկ Facebook-ում եւ Instagram-ում Organicus գծիկ Armenia վերնագրով կարող եք փնտրել եւ գտնել դրանց։ Իսկ մենք հիշեցնենք, որ մեր տաղավարում է Horizon-ի Horizon լրատվականի մեկնաբան Քրիստինե Ալագուլյանը, մենք խոսում ենք տոնից, դրա նշանակությունից եւ նաեւ ձեր վերաբերմունքից։ Նախորդ պատասխանը կիսատ մնաց, գիտեմ, որ ուզում եք դրան վերադառնալ։ Այո, շարունակելով այն միտքը, որ դրամարտիկ ավելի վստահելի են, ընդհանրապես հեռուստային ինդուստրիա
industriaium ca ait mit canaie, vor dramat can zain aravel vesta helie, nerans gheșpar n aravel vesta helie. E daie pacara hajah, vor antara pe sirecoian ghavorie terneri jamana, kim na canum dramat can zain vesta hum cam, iercusamiasin. Pentru că nu mi-ai. Aio. Voi te, aici când him na canum ait pe se, e sa normale. Este norit pe tia sem vor ha cadrele ane amenevim pe ce, da, marcanți e canans. N-ai s-a ranznat cu ciununi, ești zainov, arna canuțiam, e vailan, e canai cu nenirenț a ranznat cu ciunere, e vai sa madruțiunere și atave vor can. Hima vor să aibă ce stă, eu am învățat, tu iura canciuri de acan. Amenevin este pe ce în tanra pe siria vânchi harț de nel, sa a ranznat cu ciunere harțe, pai sa cine șana cum vor canai. Vestaheli hosc ciunen. Da, noriți cheșpari zevaborman hetec. Un mic individual pat. Aio, individual pat. Muțiune, e iracanum, hnara vor ce stercel, arestacan cheșparneri, te martic, vestahelien, irenc, amboch, irenc, gorsune, uțiam pit, e pisindinen. Hosc, zaine, asat text, pahvadzke, e te ait pisincen, stercel, hnara vor ce. Pai, zain vor dramatcan, zev canan, zait amadruțiune, aravel, ciște, e întuneli. Deci, dacă am văzut că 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 am Voroșaki tramadruțiun. Aravățean, ies amenul aravățean, im surci nepcum. Baiți ai surai surci michici aileș. Michici ail tramadruțean pe. Dar ieri ecvanit, ieri tu ne ignum, geana părinte să ajutaș. Țahic ne, am băcit am martic, dar ieri ecvanit, patrast femeina istonin. E aravățean, e vesla ai tramadruțiun, era ai cuine, era ai țahic ne regan. Lave vor marti utca, baieți, împreș ce vor fi disamana, fac vel mie în marti utov. Păi, de la mare ne gher, care ați lec mice aprilie iot, împreș vor mie amis, ca e să veni. Nu, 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 mie în aprilie iot, al ieri care urva sun, hingor, tarva antațcum. Vor ofetev, steuțean marti ut, asfață ca n-ați arge, vor el, miorov ce piti vor să amana fac vei. Iete, ieri care urva sun, hingor, îți mânațați o rede. Ait pisin ce e miain megore arșevăvum imast ciuni. Este temen arșevăvum eng marti ute, este de cum aravel arșevăvat elin, aravel. Am pes vor amenor mi pătrunț, mi pătrunț zgat smung, mi pătrunț iraj în cale luc arogutun pitea avelat ne la meniciu. Aduc asați vor 20 tari, e jurnalistica ei aspare zumec. Ies vestahem vor dranic arachel, vor ovetev jurnalist, ce gitem dar nu mente ce, bă, jurnalist sunt vumen asta amenain. Ovetev șatele ca în jurnalistica ei facultetă, vor eto dar nu men micici uriș masnaget. Ais amboș tari neri intațcum. Ca mi vor avea harța zruit, vor amena te pavorici ne egel cananții mastovi, te kine egel harța zruit si meci, e un vor că noce cu zenei harța zruit unenal. Capul e mai mare. Capul e mai mare ca tecica, beți umhet cu zenei, te spes, te tate harța zruit unenal. Aio, șat la harța zruit neri egelen, ai harța zruit neriț mega. Dramatica cantatronii de rasanuhi, Gohari Gitiani hete. Baiți, este naiv, na canabar, ai canancet, e scuze, e harta zruițaner. Ai um. Carolina, el pat macan, mici închești, pa, capciunin, cacica, asta mi-a stat. E revite unețele, met pocric, na revoluționer, zut harta talu, baiți, e revi Angela Merkel, Germania e nachin canclere, e Amal Clooney. Hai, mirea va paștpană. Aio. Voi vorbesc George Clooney. Eu sunt cu masă, nu sunt George Clooney, chinălinele în Arten, hai, mirea va paștpană. E fențir de cum care li-e da negativ un înalt. Sincer,
Աշխարհն իրեն հիմա ճանաչում է որպես քնունիկին, բայց նա հայտնի իրավապաշտպան է եւ հայտնի է նաեւ աշխարհում իր գործունեությամբ իրավահավասարության, իրավունքների պաշտպանության առումով։ Լրիվ մարդիության թեմա, լրիվ համընկնող թեմա է ներկայացրել։ Կանայք եւ տղամարդիկ խոսեցին, որ աշխատանքի մեջ տարբեր կերպ են մի քիչ մոտենում խնդիրներին, որոնց պետք է լուծել։ Իսկ կյանքին եւս նայում են տարբեր կերպ, տարբեր արժեքներով, տարբեր իրավիճակային կողմերով ներով, թե կյանքին նայում ենք այլ կերպ մենք։ Մենք ասելով մենք կանայք եւ տղամարդիկ։ Ինչպես ասում են, երևի թե նախքին կյանքում պիտի տղամարդ լինեի, որ տեսնեի ինչպես են նայում իրեն։ Բայց այո, կարծում եմ, որ տարբեր կերպ են նայում։ Այո, եթե խնդիրների լուծման առումով նրանք տարբեր ճանապարհ են ընտրում, տղամարդիկ առավել նպատակասլաց դեպի արդյունքը, կանայք նաև պրոցեսին և ընդհանրապես փոքրիկ ատրիբուտներին են ուշադրություն դարձնում, սա նշանակում է, որ իսկապես նրանք տարբեր կերպ են նայում։ Եվ այս հարմոնիան, հա, կամ բալանսը, ինչպես ուզում է անունը դնենք, էական չէ, ոնց գտնի, սա պիտի կինը գտնի, թե պիտի երկուսն էլ գտնեն, որ և ընտանիքում հաջողի, եթե սա իհարկե կարևոր է, և կարիերայում հաջողի, և նույնն էլ հակառակ սերը։ Որպեսզի կինիգիցյանը քիչ առաջ ասաց, որ կինը մի քիչ ավելի շատ պիտի էստեղ աշխատի։ Ես համաձայն եմ դրա հետ, որովհետև կանայք նայում են համընդհանուր։ Դա նշանակում է, որ բոլոր ատրիբուտները իրենք պիտի կարողանան տեսնել, ինչը նշանակում է, որ իրենք տեսնում են և նաև ուղղորդում։ Կանանց դեպքում կարծում եմ, որ այդ ուղղորդման դերակատարումը պիտի լինի, իսկ տղամարդիկ հիմնական որոշումը կայացնելը։ Եվ այս դեպքում երկուսի, ես կատարում եմ այս դերը, ես կատարում եմ այս մյուս դերը, եւ մենք միասին գալիս ենք լավ արդյունքի, կարծում եմ, որ սա լավագույն արդյունք։ Այսինքն միևնույնն է, ստացվում է, որ կանայք մի քիչ ավելի շատ պատասխանատվություն պիտի իրենց վրա վերցնեն, ու այս դեպքում թող լինեն մի քանի մարտի ութեր, որովհետեւ եթե մենք մի քիչ ավելի շատ գործ ենք անում, մի քիչ ավելի շատ շնորհակալություն պիտի դրան իմացանանք առնվազն։ Շնորհակալությունը կարծում եմ բոլորը պիտի ասեն միմյանց, եւ կանայք տղամարդկանց եւ տղամարդիկ կանանց, տղամարդիկ կարող են ավելի շատ շնորհակալություն հայտնել, որովհետև մի փոքրիկ շնորհակալությունը կարող է կանանց մոտ առավել շատ նանելու ցանկություն առաջացնել, մղում առաջացնել, այնպես որ մի փոքրիկ եւ վերջապես դա գնահատական է, շնորհակալությունը գնահատական է, եւ վստահ եմ, որ կանայք, ովքեր գնահատականի եւ շնորհակալության են արժանանում, նրանք միշտ պատրաստ են բազմապատիկ ավելացնել, եւ դա միայն տղամարդկանց շահերից է բխում, այնպես որ կարող են այդպես անել։ Շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն, որ այս տոնական օրը սկսեցիք ու անցկացնում եք մեզ հետ, պարզ է, որ այն աշխատանքային է ձեզ համար, հուսով եմ, բայց տոնական տրամադրությունը կշարունակի ողջորվա ընթացքում։ Շնորհավոր ենք նաեւ բոլոր կանանց եւս մեկ անգամ, կանանց աղջիկներին, տատիկներին, քույրիկներին, մորաքույր, հորաքույր, գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, միշտ եղեք դուստրերին, բոլորին, այո, ովքա ձեր տարածքում գեղեցիկ սերի ներկայացուցիչ են, շնորհավորում ենք տղաների սանունից, եւ միշտ ճպտացեք եւ եղեք ձեր տեղում այնպես, ինչպես կաք, որպեսզի մենք տղամարդիկս տղամարդ լինենք, որովհետեւ եթե կինը չկա, տղամարդը մարդ չէ եւ տղամարդ չէ։ Օհո, նաեւ ուզում եմ ասել, այստեղ նաեւ երեք գնահատված, որովհետեւ սա շատ կարեւոր է, անկախ դրանից դա ակլնի աշխատանքային միջավայրում, թե անձնական կյանքում, թե ուղղակի ընկերների մեջ։ Սիրեք ինքներդ ձեզ առաջին հերթին, որովհետեւ երբ մենք մեզ սիրում ենք, երբ մենք մեզ նկատում ենք, ընկալում ենք եւ լավ ենք ճանաչում, ակամա այդ վերաբերմունքը նաեւ ստանում ենք դիմացինից։ Սա իմ բանաձևն է, գուցե ես սխալեմ։ Փորձեք տեսեք աշխատում է թե չէ։ Քո բանաձևը եթե համաձայն են Մայլի Սայրուսը, ով ինքն իրեն ծաղիկներ է նվիրում։ Դե ինչ, բարեկամներ, այսօր այսքանը, մեկ ամսակը տրված է, այնպես որ կհանդիպենք վաղը, ժպտացեք եւ եղեք առաջ։ Առայժմ